Ես առաջարկում եմ զբաղեցնենք տեղերը և սկսենք մեր այսօրվա միջոցառումը։ Նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, որ այս առավոտ մեր հետ անցկացնեք, բոլոր գործընկերներին շնորհակալություն և խոսնակներին լավ բարի մոդերացիայով և պանելներ։ Տվել օրակարգը միգուցե կթվա, որ արտասովոր է, կայուն, զարգացում, ESG, բայց ես վստահ եմ, որ մոտակա տարիները դրա ակտուալությունը էլ ավելի կբարձրանա և մենք էլի հնարավորություն կունենանք տեսնել և հանդիպել և խոսալ և փոխանակվել այն իդեաներով և այն անելիքներով և արած գործերով, որոնք մենք կանենք մոտակա ժամանակները։ Իսկ հիմա կուզենամ խոսքը փոխանցել Արա Թեդևասյանին և ինքը ավելի համառոտ կներկայացնենք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ տիկնայք և պարոնայք, Մեդիամաքսի և Skill Event Marketing-ի անունից ուրախ ենք ձեզ ողջունել Robust Armenia առաջին կոնֆերանսում և քանի որ կոնֆերանսը ամենամյա է լինելու, մենք բավական երկար մտածում ենք անվանման շուրջ և վերջը կանգ առանք այս Robust Armenia տարբերակի վրա, որովհետև կարծում եմ, որ բոլորիս ցանկությունն է, որ մեր երկիրը ամուր և պինդ լինի և կարծում եմ, որ այն հարցերը, որոնք այսօր քննարկելու ենք այսօր, նպաստելու է դրան։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն ընկերություններին, որոնք բավական կարճ սերտ ժամկետներում համաձայնեցին աջակցել այս կոնֆերանսին։ Մեր աջակիցներն են Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, Converse բանկը, Արարատ բանկը, Յունիբանկը, Crown Thornton Consulting-ը, Green Rock Management Group-ը, Philip Morris International-ը և ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակը շատ պատկառելի ցանկ ունենք աջակիցների և շատ շնորհակալ ենք իրենց։ Այս տարի լրանում է Մեդիամաքսի 25-ամյակը և մենք որոշեցինք տոնական ավանդական միջոցառումների փոխարեն մի քանի միջոցառում անել, որոնք կարծում եմ կարևոր կլինեն մեր հասարակության, մեր երկրի համար, և սա այդ միջոցառումներից մեկն է, և մենք ելնում ենք նրանից, որ Հայաստանի գործարար համայնքը կարող է և ունակ է կայուն զարգացման հարցերում, նաև որոշ դեպքերում առաջամարտիկի դեպքում հանդես գալ, և սա կոնֆերանս է հենց գործարար աշխարհի համար, որ գործարար աշխարհի ներկայացուցիչները միմյանց խոսեն, փորձը փոխանակեն, կարծիքներ փոխանակեն, և փորձել ենք օրակարգն այնպես կազմել, որ իսկապես հետաքրքիր կլինի։ Նորից շնորհակալություն եմ հայտնում, մաղթում եմ մեզ բարի քննարկումներ և հրավիրում եմ մեր առաջին պանելային քննարկման մոդերատորին և մասնակիցներին։ Շնորհակալություն, ուր են իմ մասնակիցները բոլորը։ Իրինա։ Շնորհակալություն Արա, շնորհակալություն կազմակերպիչներին նախ և առաջ։ Իմ անունը Աննա Սաղաբալյան է, ես Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կայուն զարգացման գծով տնօրենի տեղակալն եմ։ Եվ նախ ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնել այս միջոցառման կազմակերպիչներին, Մեդիամաքսին և Skill-ին, որովհետև այս թեման mainstream օրակարգ բերելը կարևոր առաքելություն է, որը միայն բիզնեսի առաքելությունը չպետք է լինի, և ուրախ եմ, որ այլ ոլորտների մեր գործընկերները այս թեման բերում են օրակարգ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պանելային քննարկման մեր իմ մասնակիցներին և ողջունել և համառոտ ներկայացնեմ։ Այստեղից երևի սկսեմ, Ռաիսա Բաբայան, Արարատ բանկի բնապահպանական և սոցիալական ռիսկերի գծով պատասխանատու, Ազատ Մանուկյանը Crown Thornton-ի պարտնյոր է կոնսալտինգի, Աննա Սալոմեն Green Rock Management-ի ընկերության մարքեթինգի տնօրենն է և Իրինա Ժուկովան Philip Morris International ընկերության կայուն զարգացման ռեգիոնալ կառավարիչն է։ Ինչպես տեսնեք, ամենատարբեր ոլորտների բիզնեսի ներկայացուցիչներ են և կարծում եմ մեր այսօրվա քննարկումը պատահաբար չէ անվանված օրենսդրական պահանջներից անդին բիզնեսի առաջնորդությունը և ուզում եմ առաջին հարցն ուղղել բոլոր մասնակիցներին, նաև միաժամանակ հնարավորություն տալով, որ դուք ներկայացնեք ձեր գործունեությունը, որն է որպես ԲՍԿ կամ ESG կամ կայուն զարգացման մասնագետի ձեր առաքելությունը ձեր ընկերությունում, որն է ձեր խնդիրը, ինչ խնդիր է ձեր առաջ դրված, որովհետև կարծում եմ
Սա ընդհանուր առմամբ ներկայացնում է, թե ձեր ընկերությունը որքանով է կարևորում այս օրակարգը։ Այստեղից սկսենք, երևի, խնդրեմ Կայս։ Բարև, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել այս հանդիպման կազմակերպման, մասնագիտական կարծիքների և փորձի փոխանակման համար, ինչը կարող է նպաստել Արարատ բանկում արդեն իսկ ներդրված ESG քաղաքականության և ռազմավարության կատարելագործմանը։ Իմ առաքելությունը այդ կազմակերպությունում այն է, որ գնահատվի մեր վարկառուների գործունեության ազդեցությունները, հատկորոշվի ռիսկերը, մեղմացման միջոցառումները և մշտադիտարկման անպայման իրականացի մշտադիտարկում։ Ի տարբերություն մեր պետական օրենսդրության, որը որ նույնպես փաստաթղթայնացնում է այդ ամեն ինչը, Արարատ բանկը ապահովում է նաև հետևողականությունը, ինչպես նաև հաշտեցողականությունը մեր գործընկեր միջազգային կազմակերպություններին։ Արարատ բանկը որդեգրել է այնպիսի քաղաքականություն, որը որ համահունչ է կայուն զարգացմանը, քանի որ առանց կայուն զարգացման ESG ասպեկտների պահպանման անհնար է մեր ապագան, մեր բարեկեցությունը։ Շնորհակալություն, Ազատ։ Շնորհակալություն, շնորհակալություն նախ կազմակերպություններին և այս հնարավորության համար։ Ես կասեմ գրանթոնի դերը այս ամենում, որպես խորհրդատվական ընկերություն, որպես ոլորտի առաջատար ընկերություն, մենք մեր դերը տեսնում ենք կայուն զարգացման օրակարգի ավելի հանրայնացման և թե մեր հաճախորդների, թե բիզնես հանրույթի շրջանակներում խորհրդատվական ծառայությունների մատուցման մեջ և նաև ինչու ոչ մեր աշխատակիցների մեջ ներդրում կատարելով, որպեսզի կարողանանք լավագույն և որակյալ ծառայություններ մատուցենք մեր պոտենցիալ հաճախորդներին։ Շնորհակալություն, Աննա։ Ողջույն բոլորին, ես ուզում եմ առիթը օգտագործելով ի տարբերություն մյուս ընկերությունների, որոնք արդեն ճանաչված բրենդեր են Հայաստանում, երկու բառով պատմել Green Rock Management Group-ի մասին, որի մարքեթինգի տնօրենն եմ։ Green Rock Management Group-ը ընդամենը 1 տարեկան ընկերություն է։ Մենք մի շարք բիզնես և սոցիալական նախագծեր ենք իրականացնում Հայաստանում, մասնավորապես Երևանում, Դիլիջանում։ Դիլիջանում կառուցում ենք բազմաֆունկցիոնալ մեծ համալիր, որն ունենալու է տարբեր բիզնես յունիտներ, սկսած 150 սենյականոց հյուրանոցից, մինչև կոնֆերանս դահլիճ, համերգային սրահ և բոլոր այն բիզնես միավորները, որ այս պահին Դիլիջանում պակասում են, բայց մեզ հետաքրքրում է տարածքների զարգացումն առհասարակ և մենք մասնավորապես նախաձեռնել ենք մի շարք սոցիալական նախագծեր ևս, որ կնպաստի Դիլիջանի զարգացմանը։ Կայուն զարգացման տեսանկյունից մի շարք նախաձեռնություններ ունենք, մենք որպես բիզնեսի ներկայացուցիչ ցանկանում ենք մեր օրինակով ցույց տալ, որ բիզնեսը կարող է նախաձեռնող կողմ լինել և անգամ օրենսդրական կանոնակարգումից, պետության միջամտությունից անկախ ինքնուրույն նախաձեռնել և իրականացնել մի շարք հետաքրքիր նախագծեր։ Շնորհակալություն, Իրինա։ Thank you very much, guys. Thank you for having me here. I represent Philip Morris, and for us, sustainability is the core of our business strategy. And thinking about this, so we are the leader in the companies to incorporate the sustainability strategy and make sure that we are implementing the right governance, because as we know, and I think that we have already discussed it here, that the sustainability requires the cross-functional cooperation. So it's not just one-man show, and we cannot do it just by our own. So for us, it's very important that we have cross-functional cooperation. And our task is a sustainability, central sustainability team. We are like the brain. We're developing the strategy, we're cascading the strategy, we have our agents in the each and every market where we operate, and we're helping our people in the market to implement this strategy with the other functions, because the other functions are also have the sustainability goals, they have the programs to implement. So our objective is to help them. We are the brain, we know how to do, and we are there to support the others to implement. Thank you, Իրինա։ Խոսենք բիզնեսի առաջնորդության մասին հավատարիմ
այս քննարկման ինձ համար առանձնապես ուրախալի է, որ այսօր տեսնում ենք, որ ընկերությունները ներգրավում են մասնագետների ԲՍԿ, բնապահպանական սոցիալական կառավարչական կամ ESG, ինչպես կուզեք, on-board, այսինքն in-house եւ հաստիկային մասնագետների։ Ես սրանից երևի 10 տարի առաջ շատ քիչ ոլորտներ կային, որ այս ոլորտի մասնագետ ունեին հաստիկային ցուցակներում, այսօր սա կարծես դառնում է ոչ միայն մարտահրավերներ ունեցող բիզնեսների համար, ինչպիսին օրինակ հանքարդյունաբերությունն է, այլև բոլորի համար օրակարգային խնդիր, որովհետև գալիս է այն գիտակցումը, որ բոլորս ունենք բնապահպանական հետք, անկախ նրանից ինչ ինդուստրիայում ենք, եւ բոլորս պետք է դա կառավարենք, իսկ դրա համար մասնագետներ են պետք։ Ինչպես է ձևավորվում ԲՍԿ օրակարգը ընդհանրապես բիզնեսում եւ քանի որ ես հանքարդյունաբերության ոլորտն եմ ներկայացնում, մասնավորապես մեր ոլորտում, եւ կարծում եմ սա ընդհանուր է, համընդհանուր է բոլորի համար, դա թերևս 3 ուղղություն կա, որ ստիպում է բիզնեսներին այս օրակարգը ներառել իրենց ամենօրյա խնդիրների մեջ, դա արտաքին ճնշումն է, որոնց սա կարող է լինել եւ հասարակությունից, եւ բաժնետերերից, խոշոր բիզնեսների դեպքում, դա օրենսդրական կարգավորումներն են, այսինքն օրենքը հատկապես գիտեք Եվրոպայում, արևմուտքում գնալով ավելի խստանում է այս ուղղությամբ եւ ուղղակի հնարավոր չի լինի աշխատել առանց դրան հետևելու։ Եվ երրորդը բիզնեսի ինքնանախաձեռնությունն է տարբեր պատճառներով մրցունակության բարձրացման, լիդերության եւ նաեւ ինչու ոչ ԲՍԿ ստանդարտներին հետևելը ուղղակի ֆինանսապես շահավետ է շատ առումներով, եթե դա արվում է ճիշտ եւ ճիշտ ուղղությամբ։ Հարցս թերևս Ազատին ուղղեմ, ես ուզում եմ, քանի որ դարձյալ Հայաստանում սա համեմատաբար նոր ուղղություն է եւ ես գիտեմ, որ գրանտ դնել սա որպես նոր կոնսալտինգային ուղղություն է վերջերս որդեգրել, վերցրել։ Ուզում եմ ձեզ հարցնել Ազատ, ձեր այս կարճաժամկետ փորձի ընթացքում հայաստանյան բիզնեսներում ինչն է շարժիչ ուժը հայաստանյան բիզնեսների այս ուղղությամբ, այսինքն ինչն է իրենց ստիպում հետևել այս օրակարգին։ Շատ հետաքրքիր եւ միաժամանակ մի քիչ բարդ հարց է, անկեղծ ասած, բայց ես կնախընտրեմ մի փոքր ավելի հետքայլ անել եւ գալ միջազգային, հա, այսպես ասած շուկաներից կամ ասպեկտներից, որովհետեւ ինչպես նշեցիք, տրիգերները տարբեր են եւ որպեսզի հասկանանք ինչու է հիմա sustainability-ին որպես կանոնազարգացումը, որպես օրակարգ, այսպես արագ զարգանում եւ մտնում բիզնես, պետք է հասկանանք ինչա տեղի ունենում միջազգային հարթակներում եւ նաեւ կարեւոր ենք այն փաստը, որ այսօրվա դրությամբ տեղի ունենում, եթե խոսենք ֆինանսների տեսանկյունից, կապիտալի որոշակի շարժ կամ տեղաշարժ դեպի կայուն զարգացում, կայուն զարգացման պրոյեկտներ եւ ասպեկտներ, ինչի համար, որովհետեւ կա դրա պահանջարկը, որտեղ կան մարտահրավերներ ամբողջ աշխարհի համար եւ պետք է ինչ-որ մի ձև լուծել այդ մարտահրավերները։ Բոլորս գիտենք, որ բազմաթիվ պետություններ միացել են ՄԱԿ-ի օրակարգին, ունեն պարտավորություններ եւ այլն, եւ բնականաբար դրանք կասկադի ձևով նաեւ վերաբերվում են այդ երկրների բիզնեսներին եւ մասնավորապես մեծ կորպորացիաներին։ Հիմա բնականաբար օրենսդրության արկայությունը շատ կարեւոր է եւ դա որոշակիորեն կխթանի այս օրակարգի առաջխաղացումը, երբ կա օրենսդրություն եւ պարտավորություն հետևելու օրենսդրությանը, շատ ավելի արագ են քայլերը առաջ գնում։ Բայց պետք է հասկանանք, որ բիզնեսները նույնպես պետք է գիտակցեն ինչպիսի ազդեցություն իրենք ունեն իրենց շղթայի վրա եւ ինչպիսի ազդեցություն կարող են ունենալ այդ մարտահրավերներին պատասխանելու, հա, դրական ձևով եւ ինչպես են նաեւ այդ մարտահրավերները ազդում իրենց վրա, որովհետեւ սա երկկողմանի գործընթաց է, հա, եւ հասկանան իրենց դերը եւ բացի ուրեմն իրենց հիմնադիրներից կամ շեյրհոլդերների կարիքները բավարարելուց նաեւ հասկանան ինչ կարիքներ կա այն մյուս շահագրգիռ խմբերի կողմից, ովքեր որ եւս հետաքրքրված են եւ ազդեցություն են կրում կամ կարող են ազդել այդ մարտահրավերների վրա։ Այս առումով շատ կարեւոր է, որպեսզի ընկերությունները իհարկե
կարողանան գիտակցել եւ ըմբռնել եւ այդ օրակարգը կարողանում են, այսինքն հիմա ինչ վերաբերում է հայկական իրականությանը, եթե վերցնենք վերջին մի քանի ամիսների կամ վերջին մի կես տարվա, մեկ տարվա զարգացումները Հայաստանում, կարող եմ ասել, որ այո, գնալով ավելի շատ ենք խոսում այս թեմայի մասին եւ բազմաթիվ են եղել նման տիպի հանդիպումները, որտեղ մենք եւս ունեցել ենք մեր մասնակցությունը եւ կարծում շատ կարեւոր է առաջին հերթին խոսելը եւ բացատրելը, թե սա ինչի համար է կարեւոր ընկերությունների համար, ինչպես իրենք կարող են ազդել, ինչու պետք է իրենց ռազմավարությունների մեջ ունենան կայուն զարգացման էլեմենտներ կամ կայուն զարգացման ռազմավարություն եւ հասկանալի լինի, որ դա իրենց օգնելու է նաեւ որպես ընկերություն, որպես բիզնես ստեղծելու իրենց կայուն զարգացող բիզնեսը, երկարաժամկետ արժեք ստեղծել եւ դրանով իսկ ապահովել կայունությունը իրենց բիզնեսում։ Տրիգերը սա պետք է լինի, եթե օրենսդրության, այսպես ասած, խթանը չկա, եւ բնականաբար ըմբռնել կամ ընկալել կամ ընդունել կոնցեպտը որպես բիզնեսի մի մաս, առանց դրա կարծում հնարավոր չի լինի։ Շնորհակալություն, թերևս նաև կարծում եմ առանց օրենսդրական խթանի էլ հնարավորություն չի լինի թերևս եւ այդ առումով իհարկե կարող են երկար խոսել Հայաստանը որտեղ է, բայց քանի որ դուք խոսեցիք ֆինանսական շուկաներից եւ նաև այդ տրիգերից ֆինանսավորման, որովհետեւ ոլորտում կանաչ ֆինանսավորումը գնալով կարևոր դեր է ունենում եւ ոչ միայն կանաչ, այսինքն ես կարծում եմ եւ մեր ոլորտում մեր ոլորտի մասնագետները երևի կհամաձայնեն, որ սրանից 10 տարի հետո որևէ այլ ֆինանսավորում չի լինելու ուղղակի, այսինքն ինքը ամեն դեպքում լինելու է պահանջ համապատասխանել ԲՍԿ չափանիշներին։ Բանկային ոլորտում այդ առումով արտաքին նույնիսկ ճնշումը չէ, ես կասեի խթանումը մեծ է, այսինքն հնարավորությունները մեծ են եւ ես նայում էի Արարատ բանկի կայքը եւ տեսա, որ դուք ունեք GGF-ից ֆինանսավորում, ունեք նաև կանաչ պարտատոմսերի տեղաբաշխումից գոյացած միջոցների ներգրավում, ինչն է ձեր խթանը, այսինքն դա դուք որպես բանկ դիտարկում եք հնարավորություն, թե նաև գիտակցում եք, որ ինչ-որ ժամանակ անց դա լինելու է միակ հնարավոր ֆինանսավորումը։ Բոլորիս համար գաղտնիք չէ, որ արտաքին շուկաներից, այսինքն միջազգային կազմակերպությունների կողմից դա պարտադիր պահանջ է, ինձ կատարումը մեծ հնարավորություն կընձեռի առաջին հերթին ապահովել մրցունակությունը, երկրորդ հերթին մենք բարձր ենք գիտակցում, որ առանց դրա ապագա չկա, կլիմայափոխությունը արդեն զգացվում է եւ Հայաստանում եւ ամեն տեղում, նաև հայտնի է, որ մեր երկիրը ստորագրել է Փարիզյան համաձայնագիրը, որով պարտավորվում է ջերմոցային գազերի արտանետման կրճատում ապահովել, իսկ կանաչ ֆինանսավորման միջոցով, որը որ Արարատ բանկը նաև ապահովում է, էլեկտրոմոբիլների վաճառքի, վերականգնվող էներգետիկայի կամ էներգարդյունավետ շենքերի շինությունների կառուցման միջոցով կարող է նպաստել այդ կլիմայի փոփոխության ռիսկերի կառավարմանը, մեղմացմանը Այդ պրոդուկտներից օգտվողներ կան, շատ են։ Պրոդուկտներից օգտվողներ կան, իսկ ֆինանսական ոլորտը կարող է խթան հանդիսանալ, այսինքն աջակցել պետական ոլորտին այս հարցերը առաջ տանելու եւ ամրապնդելու համար։ Մեր կայուն ինչպես օրինակ ինձ հետաքրքիր է ունեք այդպիսի դիալոգ նաեւ կառավարության հետ, ինչ-որ օրենսդրական նախաձեռնություններ այս ուղղությամբ։ Այդպիսի դիալոգ չկա, բայց պետական մարմինները օրինակ մեծ խթաններ են ապահովում էլեկտրոմոբիլների վաճառքի, վերականգնվող էներգետիկայի, արևային կայանների օրինակ շինարարության ծավալների մեծացման համար։ Շնորհակալություն, հետաքրքիր է էլեկտրոմոբիլների դիլեման, որ դուք նշեցիք։ Ես ինքս քշում եմ ոչ էլեկտրական մեքենա եւ վերջերս իմ բանկում, չասեմ որ բանկում, որովհետեւ սպոնսոր չի եւ պետք չի գովազդել։ Առաջարկեցին շատ լավ պայմաններով վարկավոր վարկ էլեկտրոմոբիլ ձեռք բերելու համար։ Եվ ես մի կողմից որպես հասկանալով, այսինքն ածխածնային հետքի խնդիրը մտածում էի, որ հա երևի արժի իսկապես ինչ եմ ես քշում, ինչ եմ բենզինով մեքենա։ Հետո սկսեցի հաշվել
այսինքն սկսեցի ուղղակի նայել ինձ հետաքրքիր էր էլեկտրոմոբիլի արտադրության ածխածնային հետքը եւ այլն, որը էլի այդպեսի դիրեմայի առաջ է կանգնացնում, ինչ անես քո հին մեքենան, արդյոք փոխես, արդյոք մեծացնես քո անձնական ածխածնային հետքը եւս մեկ մեքենա ձեռք բերելով կամ մյուսը վաճառելով, որը միևնույն է ինչ որ մեկը քշելու է։ Ամեն դեպքում ինքը ESG-ին բսական այս առումով շատ համապարփակ եւ բազմաշերտ ազատի հետ էինք խոսում այսօր խնդիր է եւ վերադառնալով արտաքին ճնշմանը կան ինդուստրիաներ եւ հանքարդյունաբերությունը դրանցից մեկն է, որի վրա ճնշումը հատկապես մեծ է հասարակության եւ հանրային եւ դա ստիպել է օրինակ մեր ոլորտին ունենալ մի ամբողջ տնօրինություն կայուն զարգացման, որտեղ աշխատում են մի քանի տասնյակ մարդ, պարոն Ստեփանյանը երևի արդեն կխոսի այդ մասին, բայց երևի այդ ցանկում ամենամեծ ճնշում իր վրա զգացող ինդուստրիան թեև ծխախոտային ինդուստրիան է, հասկանալի պատճառներով։ Երեք անցա Ֆիլիպ Մորիսի կայքով եւ հանդիպեցի ընկերության կարգախոսին առանց ծխի բիզնես, smoke free business, որը ինձ համար մի քիչ անսպասելի էր, այսինքն ծխախոտ արտադրող ընկերությունը ասում է, որ ինքը smoke free business-ի է ձգտում եւ հետո իհարկե կարդում ես բացատրությունը, որ խնդիր է դրված ինչ որ ժամանակ անց ընդհանրապես դուրս գալ ավանդական ծխախոտ արտադրելու բիզնեսից, որքան որ ես հասկացա։ Արդյոք PMI Հայաստանի այդ գիտական կենտրոնը նաև այդ խնդրին հասնելու նպատակն է հետապնդում նախ, ուզում եմ հարցնել Իրինային, եւ երկրորդ հարցը արդյոք այնուամենայնիվ այդ բիզնեսում լինելը եւ ալտերնատիվ այդ պրոդուկտների արտադրությունը համապատասխանում է այն BSK ստրատեգիային ռազմավարությանը տեսլականին, որի մասին դուք խոսացիք, որ դա ձեր core բիզնեսում է, ձեր բիզնեսի core-ն է, արդյոք այնուամենայնիվ այդ պրոդուկտը կարող է համարվել լուծում, որով դուք կարող եք հպարտանալ, որ դուք այս ոլորտից անցաք սկզբունքորեն այլ ոլորտի եւ BSK առումով համապատասխանելիությունը ապահովեցիք ձեր ընկերությանը։ Thank you. Thank you for the question. So let me start with the outlining our sustainability strategy. So the strategy for us is divided into two parts, and we have a little bit of discussion of the why we're doing it. And I think that for many for all of us, it's clearly our consumers by our stakeholders. We all conducted this health assessment and identified the most important topics for us to address. The first topics of the related to the health is the most important for us, and that's why we really express it by introducing the less harmful alternatives to the market, which is and I'm very proud that we have substantial science behind, and we have around the globe, we have just 3 research centers, and one is located here in Armenia, and it's been already 5 years that we're working here. The research center, which is located in Armenia, brings a lot to the overall science engineering, and it's not also this part, but we're also open for our programs with the communities. We have around 200 students here, local students that are having our scholarship and doing some stuff. It's not related to our business, so it's related to what they are trying to do and through their scholarship, to do their master or their degrees, or we are hoping that we can contribute to this part of the community. And the other part of our strategy, so first, the product is the most important. And I think that sustainability for our business should start with the product. You test the product, the problem with the product, you can really say something about the others. And in our case, we have been developing environmental programs, social programs for many years, but we're not very vocal on that because we were like understanding that we developed the product, it's
if the first thing that should be addressed is the first thing that we understand that we can be more vocal in our other programs, and plus the most important program that is again comes from our materiality assessment is the waste management and disaster prevention, because we don't want kids to use our products when it is impossible to review. We introduce Օրենք չկա այն երկրներում, որտեղ անգամ օրենք չկա մեկ միևնույն աշխատում ենք մանրանկարների հետ, ասելով, որ դա լավ չէ իրացնել ծախոտային ապրանքը անչափահասների համար կարևոր է, եւ նաեւ ապահովների կառավարումը, սա եւս մի հարց է, որին մենք անդրադառնում ենք մեր կանոնության ռազմավարության մեջ, մենք շատ լավ ծրագրեր ունենք եւ ուրախ եմ ասել, որ Հայաստանը առաջամարտիկներից է մեր America government ծրագրերում, որ օրենքով պահանջված չէ, դա մենք կամամ օրենք կրտում։ Մենք իրենք որ ինչ-որ բան պետք է անենք, չի կարելի պարզապես վաճառել ապրանքը եւ դրանով բավարարվել, պետք է նաեւ զբաղվել։ Մենք հետ ենք հավաքում էլեկտրոնային սարքերը, ընդունում ենք սպառվող նյութերը եւ վերամշակում դրանք։ Դա շատ է կազմակերպել վերամշակում տապանների մեր սպառվող նյութերը նոր են վերամշակումների համար, բայց մեզ հաջողվեց դրան հասնել, սա մեր պատասխանը։ You mentioned, and I've read it, you only have the science centers in 3 countries in the Մենակ 3 երկրներում ունենք գիտահետազոտական կենտրոններ, մեկը Հայաստանում, ինչու հենց Հայաստանում։ Well, I think it was because we believe the foundation, the scientific foundation that we can find here. And we were welcomed by Armenia, so it was also the important point that Armenia was welcomed for invest 20 million over this 5 years open and having the scientific base that was Thank you. Պատումը արտադրության հետ միասին, եթե վերցնենք ԲՍԿ-ի բնապահպանության միջուղը, որը ընդհանրապես միջուղն է կարբոնային հետքի կրճատումը, այս ճյուղը ջերմոցային գազերի արտադրության նպաստող ինդուստրիաների ցանկում երրորդն է էլեկտրաէներգիայից, ջեռուցում էլեկտրաէներգիայից եւ տրանսպորտից հետո տարբեր են իհարկե ռենկինգները, բայց բավական մեծ տեղ է զբաղեցնում եւ շենքերն ու շինությունները ինքնին, այսինքն շենքերի շինությունների պահպանումը, ջեռուցումը, էլեկտրաֆիկացիան նույնպես 6-7%-ն է աշխարհում ջերմոցային գազերի, այսինքն այդ առումով նաև ձեր ոլորտի վրա է մեծ պարտավորությունը։ Հաշվի առնելով, որ հայաստանյան այդ մասին խոսեցինք եւ կարծում եմ ելի կանդրադառնանք, օրենսդրությունը հստակ կարգավորումներ այդ առումով դեռ չունի, ո՞րն է ձեր նախաձեռնությունը, ինչ եք դուք անում ինքնական, կամավոր։ Շնորհակալ եմ, քանի որ մեր նպատակը հիմնական, եթե խոսում ենք հատկապես Դիլիջանի բազմաֆունկցիոնալ համալիրի մասին, Հայաստանում նմանը չունեցող եւ միջազգային շուկայում մրցունակ նախագիծ ստեղծելն է, մենք այս թեման չէինք կարող շրջանցել բնականաբար եւ մեր միջազգային գործընկերների հետ հենց առաջին պահից քննարկվել է անհրաժեշտությունը դիտարկելու էկոհամակարգ ստեղծելը եւ շատ ուրախ եմ, որ իդեպ Կիրակի Ջոնդին հյուրընկալեցինք Դիլիջանում եւ նա գնահատեց այդ մեծ պոտենցիալը, որ ունի եւ քաղաքը եւ մեր նախագիծը։ Ինչ ենք անում, սկսել ենք, քանի որ նախագիծը դեռ նախագծման փուլում է եւ այս տարի նոր կկարողանանք մեկնարկել շինարարական աշխատանքները, մենք դեռ սերտիֆիկացման փուլում ենք, մեր յուրաքանչյուր նախագծից աշխատակիցներ ունենք, ովքեր անցնում են
հավաստագրում, որպեսզի կարողանան կանաչ շինությանը համապատասխան աուդիտը իրականացնել եւ կազմակերպել եւ զուգահեռաբար ընկերությունը մշակում է հենց ընկերության կայուն զարգացման ռազմավարությունը, որը մի շարք գործոններ է ներառում եւ եթե շինարարություն դրանցից մեկն է, ինչպես նշեցիք, երրորդը տրանսպորտը եւս անմասն չէ եւ այստեղ ուզում եմ հիշատակել, որ Դիլիջանի ընդհանուր զարգացմանը եւ համայնքի տուրիստական տեսանկյունից նաեւ հետաքրքրության ձևավորման նպաստելու համար մենք օրեր առաջ քաղաքի համար գնել ենք մեքենաներ հիբրիդ Toyota Corolla 23 թվականի արտադրության, որ Դիլիջանում տուրիստների եւ տեղափոխման հարցը կազմակերպելը լինի քիչ վնասակար բնության համար, դրանք մինչև 50 քառակուսի կիլոմետր ժամ արագության դեպքում էլեկտրական շարժիչով են աշխատում եւ արտանետումների քանակը նվազեցնում են։ Հետաքրքիր շինարարության ոլորտի մասին կարող եմ մի ժամ խոսել այս թեմայով, հատկապես ԲՍԿ տեսանկյունից, որովհետև օրինակ ինձ համար, մեզ համար, կարծում եմ շատերիս համար այս ոլորտում ԲՍԿ նկատի ունեմ, առողջության անվտանգության խնդիրները շատ կարևոր են եւ գաղտնիք չէ շինարարության ոլորտում մենք խնդիր ունենք այդ առումով, այսինքն առողջության անվտանգության կանոնների պահպանության չի լինում տարի, որ մի քանի զոհ չենք ունենում այս ոլորտում եւ դրանից կարելի է, գիտեք, հայկական այդ ճակատագրական պաշտական բացատրությունը, որ ճակատագիր էր, չէ, ճակատագիր չէր, դա կարող է լինել 0, ուղղակի կարելի է իջեցնել այդ թիվը 0-ի, պարզապես կանոնները պահպանել, ինչպես է հաջողացնում, կարողանում եք պահպանել կանոնները, ինչ եք անում, նաև որովհետև գիտեք, շատ հաճախ ընկերությունը կարող է ցանկանալ դա անել, բայց աշխատակիցներին շատ դժվար լինի հետևել, համոզել, ամեն մեկի գլխին մարդ պիտի կանգնացնես, որ իր Այո, ես կարծում եմ խնդիրը մենեջմենթի դաշտում է նման հարցերում միշտ եւ լիահույս եմ, որ մենք կխուսափենք, կշրջանցենք նման հարցերը։ Այս պահին դեռևս շինարարական աշխատանքներ չունենք մեկնարկած, որոնք նման ռիսկեր են պարունակում եւ ես կոմպետենտ չեմ այդ մասով մեկնաբանություն դեռևս տալ, բայց լիահույս եմ, որ առիթ կլինի մինչեւ տարվա վերջ եւս մեկ անգամ այս թեմայից խոսել։ Նվազագույնը մենք բավականին բաց ենք եւ հանրային եւ մեր կայքում եւ սոցիալական ցանցերում բարբերաբար հանրայնացնում ենք այդ փուլերի մասին, շատ լիահույս եմ, որ կկարողանանք լավագույնս վերահսկել գործընթացները։ Եվ մի հարց էլ Աննա, չեմ կարող չհարցնել Օրակարգ զբոսայգում ձեր պրոյեկտի մասին, շատերը երևի գիտեն, որ Green Rock-ը այն կազմակերպությունն է, որը նախաձեռնել է Օրակարգ զբոսայգում այդ զարգացման ծրագիրը, որը ներառում է թենիսի կորտերը։ Եվ այս մասին հանրային քննարկում շատ եղավ, ռեզիստենցիա շատ եղավ, շատերը դժգոհում են այդ պրոյեկտի հնարավոր իրագործումից։ ԲՍԿ-ում իհարկե սոցիալական հատկապես կոմպոնենտում շահագրգիռ կողմերին ներգրավելը, դիալոգը, լսելը, չգիտեմ, համաձայնության գալը կարևոր կոմպոնենտներից է, ինչ եք անում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն հարցի համար, թեման շատ հետաքրքրական է, շատ շրջանառված է, յուրաքանչյուր եւ բիզնեսից եւ հասարակությունից հարցումներ եւ արձագանքներ շատ ենք ստացել։ Ուզում եմ եւս մեկ անգամ առիթը օգտագործելով հարցնել հնչեց հայտարարել, որ դեռևս մենք նախագծին մասնակից կողմ չենք համարվում եւ քաղաքապետարանի հետ, համայնքի հետ ստորագրված փաստաթուղթ եւ ստանձնած պարտավորություններ չունենք, բայց այո նախագիծ ներկայացրել ենք եւ շատ լիահույս ենք, որ համագործակցության հնարավոր դեպքում հանրային քննարկումներով գալու ենք հնարավոր լավագույն լուծմանը։ Այս պահին ունենք հետազոտություններ, ինչ են ցանկանում տեսնել քաղաքացիները, բոլոր հետաքրքրված կողմերը, բավականին ծավալուն հետազոտություն, որ ամիսների աշխատանք է ենթադրում։ Անմիջապես պատրաստ ենք լուսաբանել եւ այդ արդյունքները եւ մեկնարկել էքսպերտների եւ հետաքրքիր մյուս կողմերի նաև թենիսիստների հետ հանրային բաց քննարկումներ, քանի դեռ ինչպես ասացի նախագիծը մերը չէ եւ մենք չենք զբաղվում դրանով, չենք ներգրավել հանրային քննարկումներին, բայց հետաքրքրված ու շահագրգիռ կողմերի մեջ նույնիսկ ընկերների մակարդակով շատ են ծանոթները եւ գրեթե յուրաքանչյուրի հետ սկսած թենիսիստներից վերջացրած լրագրողներ մեր ընկերության դիրքորոշումը հայտնել են։ Թենիսի կորտերը հետաքրքրական եւ կարեւոր, հա, նաեւ պատմամշակութային կարեւոր արժեք ներկայացնող բաղադրիչով
բաղադրիչ է օղակաձև զբոսայգու համար եւ դրան անպայման վերադառնալու ենք բոլորին սիրով կհրավիրեմ հանրային քննարկումներին, երբ որ հնարավորություն ունենամ։ Շնորհակալություն։ Ես դեռ հարցեր շատ ունեմ, բայց ուզում եմ այսպես մի քիչ հնարավորություն տալ նաև դահլիճից հարցեր, եթե կան, հետո եթե չլինեն կվերադառնամ։ Խնդրեմ, դահլիճից հարցեր եւ շատ խրախուսում են, որ այդպիսիք լինեն։ Հարցեր մեր մասնակիցներին։ Ոչ ոք ձեզ հարց չունի, սպառիչ եք խոսել, կարծում եմ։ Խնդրեմ ներկայանաք։ Բարև ձեզ, Արտղին Բասյան, ներկայացնության աջակցման հիմնադրամ։ Մեր մասնագիտությունը ոչ թե ներդրումներ անելն է, այդ ներդրումները գնահատելն է, դրա համար իմ հարցը կլինի համապատասխան, երբ որ խոսում են կանաչ շինարարության, էներգոարդյունավետ շինարարության, կանաչ բիզնեսի, կանաչ ֆինանսական պրոդուկտների մեջ, եւ տենց Ստանիսլավսկիական լինում է նու նիվեր։ Իսկական ես ուզում եմ հավատամ իհարկե։ Դրա համար ես կխնդրեի բանախոսներին, լավ չեմ ճանաչում բանախոսներին, դրա համար գուցե տեկեսաբան ուղղորդեք, մի երկու խոսքով անդրադառնալ ոնց եք գնահատում ձեր ESG աշխատանքը, որ իրոք ազնիվ, թափանցիկ եւ ոչ թե գորշականաչավունա, այլ իրոք ինքը ESG-ը, իրոք ինքը կանաչա, հատկապես մեկնարկի փուլում այդ հարցը ճակատագրական է, շնորհակալություն։ Շինարարության ոլորտին է վերաբերում։ Դա բոլոր ոլորտին է վերաբերում։ Տրանսպորտը, ընտրելուց հիբրիդը, արդյոք այդ հիբրիդը իրոք ոտնահետ կկրճատեց։ Սովորաբար հա, բայց արդյոք հաշվար կարվում է, թե չէ, շինարարության ոլորտում նույն խնդիրը, ֆինանսական պրոդուկտ ուղղորդում ենք ինչ-որ ոլորտ, արդյոք մինչև վերջ դնում են այդ ESG ինդիկատորները դիզայնի ճարտարապետության DNA-ի մեջ, հա, DNT-ի մեջ պրոդուկտի դիզայնի եւ հետո ունենան համապատասխան գնահատման, հաշվետվողականության մոնիտորինգի մեխանիզմ։ Շնորհակալություն։ Որտեղից սկսենք, խնդրեմ։ Ինչպես գիտենք, խորհրդային միությունում կառուցված շենքերը ջերմամեկուսացմամբ ապահովված չեն, իսկ ներկայումս այս շենքերը, որ կառուցվում են, որոշակի առումով ջերմամեկուսացում ապահովված է, հետևաբար դա դասվում է որպես էներգոարդյունավետ շենքերի դասին կանաչ ֆինանսավորման ներքո։ Իսկ ինչ վերաբերում է մեքենաների ջերմոցային գազերի կրճատմանը, ապա այո, հիբրիդը, էլեկտրոմոբիլները իսկապես դրանց վաճառքի արդյունքում կրճատվում է CO2 գազի արտանետումը։ Ես երևի վերաձևակերպեմ Աստղինեի հարցը, թերևս նաև հարցը հետևյալն է, ո՞րն է ձեր գնահատման չափանիշը, կամ միգուցե ինչ ստանդարտների հետևելով եք, ենթադրենք տարվա վերջում ասում, որ այո, մենք այս տարի հասանք X նպատակի BSK-ի մասով։ Ինչպես գիտենք, միջազգային գործընկեր կազմակերպությունները պահանջում են հաշվետվողականություն իրենց գործընկեր կազմակերպությունների կողմից։ Ներկայումս բանկի կողմից ներկայացվում է traditional ESG հաշվետվողականություն, սակայն քայլեր են ձեռնարկվել նաև կլիմայի փոփոխության ռիսկերի գնահատման կառավարման ոլորտում։ Արդյունքում մեխանիզմներ են ներդրվելու տվյալների հավաքագրման հետ կապված, օրինակ դա արդեն խնդիր է, դա մեր օրենսդրության բաց է, հատուկ քաղաքականություն եւ ռազմավարություն է մշակվում այս փուլում, որպեսզի հնարավոր լինի այդ մեր վարկառուների գործունեության արդյունքում ունենալ CO2 գազերի վերաբերյալ տվյալներ եւ ապահովել հաշվարկներ ու որը որ կներկայացվի նաեւ հիմք կհանդիսանա ապացուցելու համար, որ մենք համապատասխանում ենք այս պահանջներին եւ դա կարտացվի նաեւ մեր հաշվետվողականության մեջ։ Ազատ, ես կխնդրեմ դուք վերջում ես էլ եզում խնդրել, որ ամփոփեք, որովհետև ձեր սպეციფიկ նաև կոնսալտինգի առումով երևի հետաքրքիր ասելիքներ կունենաք։ Խնդրեմ, Աննա, հետո երևի Իրինա։ Մենք դեռ նախադեպը չունենք ամփոփելու, ինչպես ասացի, նորաստեղծ ընկերություն ենք եւ նոր ենք մտնում շինարարության փուլ, իսկ մնացյալ բոլոր նախաձեռնությունները կապված դրա հետ ընթացքի մեջ են եւ ցավոք չեմ կարողանալ ասել թե ինչ սկզբունքով ենք ամփոփելու, կարող եմ ասել, որ էքսպերտների խորհրդատվության մակարդակով այս պահին մշակում ենք ռազմավարությունը եւ ձեզ հետ էլ սիրով հրավիրում ենք ծանոթանալու ու առավել մանրամասն քննարկելու մեզ հետաքրքրող բոլոր հարցերը, ձեզ հետաքրքրող բոլոր կայուն զարգացման հիմնական բաղադրիչները կսպասենք ձեզ Green Rock-ում, Դիլիջանում կամ Երևանում։
Իրինա։ Well, thank you. I think it's a very good question on how we actually evaluate our success. What we did for us first, once we introduced the strategy, we introduced the sustainability KPIs. So we identified the most important KPIs. So we developed the index, communicated publicly, so you can find this on our public comments. And based on this KPIs, we developed the yearly detailed protocol. We call it like internal documents. Protocol. What actually we mean by saying that we will achieve this KPI, blah, blah, by the 2025, and both the strategy, the KPIs, and the protocol was developed by the senior management and the global investors, and the long-term compensation of the board of directors are linked to this implementation of this KPI. In 2025 will be the first year for us to and we are preparing by having internal audit, but the external. So we will be open for the external audit, making sure that it's not only us saying that we Ազատ ես Աստղանի հետաքրքիր հարցին անդրադառնամ, հատման չափանիշը ամենակարևոր բանն է, որովհետև մենք կարող ենք ունենալ 1000 նախաձեռնություն, բայց ամբողջության մեջ այդ նախաձեռնությունները կարող են անգլերեն ասած add-up չանել որևէ արժեք ստեղծելուն ՊՍԿ տեսանկյունից, այդ առումով մենք հետաքրքիր զրույց ենք ունեցել նախապես, որտեղ դուք ասացիք, որ շատ հաճախ կան նախաձեռնություններ, բայց չկա համընդհանուր ստրատեգիա բիզնեսներում, դառնով ինչ հետաքրքիր ասելիք ունենք։ Շատ հետաքրքիր հարց է, շնորհակալություն։ Ես կուզենամ մի քանի հարթության կամ մի քանի ուղղությամբ պատասխանել հարցին։ Այսօրվա դրությամբ երբ խոսում ենք կանոն զարգացման մասին, զուգահեռաբար շատ է խոսվում greenwashing-ի մասին, հա։ Եվ բոլոր են հաշվետվողականության պահանջները կամ ստանդարտները, որոնք կան աշխարհում եւ կիրառվում են, բնականաբար նրա համար են, որպեսզի կարողանանք տարանջատել ինչն է greenwash եւ ինչն է իրականում ազդեցություն եւ չափելի դարձնենք մեր նպատակները։ Ես կուզենամ նախ սկսել այդ նպատակներից, հա, որպեսզի ինչ-որ մի բան կարողանանք report անել կամ չափել, պետք է հասկանանք ինչն ենք ուզում չափել։ Այսինքն պետք է հետ դառնանք մեր նպատակներին։ Այդ նպատակները որտեղ պետք է սահմանվեն։ Բնականաբար մեր ռազմավարության մեջ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որպեսզի ընկերությունները ոչ թե առանձին, այսպես տարբեր կոմպոնենտներով փորձեն հարցին անդրադառնալ, այլ կարողանան իրականում կայուն զարգացումը ինտեգրել իրենց կորպորատիվ ռազմավարության մեջ եւ իմանան ուր են շարժվում, հա, ինչ նպատակներ ունեն եւ համապարփակ նայեն հարցին հաշվի առնելով նաև ինչպես նշեցի իրենց ուրեմն այդ value chain-ի, հա, իրենց այդ շղթայում մաս կազմող տարբեր շահագրգիռ կողմերի պահանջները։ Հիմա, այսինքն նախ մենք պետք է ֆիքսենք նպատակներ մեր ռազմավարության մեջ, հետո կարողանանք չափել դրանք։ Ինչպես պետք է չափենք։ Չափելու համար բնականաբար մեզ անհրաժեշտ է դատա, հա, տեղեկատվություն։ Եվ պետք է նշեմ, որ շատ ընկերությունների համար, նաև աշխարհում սա բավականին մեծ լուրջ խնդրեմ է, որովհետև ժամանակ եւ ռեսուրսներ են անհրաժեշտ, որպեսզի այդ դատան հավաքագրվի, նույն հաշվետվող եւ վերլուծվի, այո։ Հաջորդ քայլը, երբ խոսում ենք հաշվետվությունների մասին կամ հաշվետվողականության մասին, եւ այստեղ նույնպես դատայի առկայությունը եւ դրա հավաքագրումը ամենակիչը սկզբնական փուլում կարեւոր նշանակություն ունի։ Պետք է անդրադառնանք բոլոր այն տարբեր ստանդարտներին, որոնք որ աշխարհում կան, իսկ դրանք բավականին շատ են, չնայած որ վերջի ուրեմն տրենդները այնպիսին են, որպեսզի դրանք մեկը մյուսին հնարավորինս համահունչ դարձնեն, որովհետև այս խնդիրը դրված է եւ ներդրողների կողմից եւ ընկերությունների կողմից։ Ներդրողներն ուզում են հնարավորինս ստանդարտացված, հա, չափորոշիչներ կամ չափանիշներ հաշվետվողականության,
ընկերություններն էլ բողոքում են, որ այնքան տարբեր են, որ մեկին հետևենք եւ ինչպես կարողանանք հասկանալ, որ մեկն է պետք։ Գիտենք, որ Եվրոպայում կան, Եվրոմիությունը ունի իր ուրեմն ստանդարտները, որոնք տարբեր ընկերությունների համար ըստ տարիների արդեն պարտադիր են դառնալու եւ ուժի մեջ են մտնելու, կան GRI ստանդարտները, որոնք շատ մոտ 10,000 ընկերության կողմից օգտագործվում են, կան ուրեմն ISSB-ն ունի ուրեմն IFRS-ի S1 S2 ստանդարտները, որոնք վերջերս թողարկվեցին, բայց այստեղ եմ ասում գնում ենք նրան, որպեսզի հնարավորինս համահունչ լինեն, իհարկե բոլոր ստանդարտներն ունեն իրենց տարբերությունները եւս double materiality եւ single materiality տեսանկյունից, այսինքն մեկը ինվեստորի տեսանկյունից ավելի հարցերին անդրադառնում, մյուսը ոչ միայն ներդրողների, այլ նաեւ ավելի լայն, ավելի շատ stakeholder-ների։ Առանց խորանալու այդ մանրուքների մեջ ուզում եմ ասել հետևյալը, որ այո, հաշվետվողականությունը շատ կարևոր է եւ գնալով կարևորվում է եւ պետք է ինձ թվում է փաստը արձանագրենք, որ եթե ոչ այսօր, ապա շատ մոտ ապագայում դրանք նաեւ այդ պահանջները հասնելու են մեզ։ Եվ այստեղ շատ կարևոր կլինի, որպեսզի ընկերությունները պատրաստ լինեն այդ հաշվետվողականությանը։ Իհարկե տարբեր միջազգային ֆինանսավորող ընկերությունների կողմից գիտենք, որ նույն բանկային համակարգում եւ այլ ընկերություններ տալիս են հաշվետվողականություն, բայց դա ըստ իրենց պահանջների հիմնականում թեմպլեթներ են, որոնք լրացվում են, ինչ վերաբերվում է ավելի լայն, ավելի ուրեմն ստանդարտներին համապատասխան, հաշվետվողականություն, ապա սա շատ ավելի ջանքեր եւ ավելի աշխատունակ process է եւ լավ կլինի, որ դրան արդեն բիզնեսները սկսեն մտածել ինչպես են նախապատրաստվելու, բայց առաջին քայլը եմ ասում, ավելի լավ է սկսել ռազմավարությունից եւ ոչ թե ուղղակի report անելուց, որպեսզի դա իրապես համահունչ լինի ընկերության ռազմավարությանը կորպորացիա։ Շնորհակալություն, Ազատ, ավելի հեշտ է ասել, քան անել, իմջայլոց ասացիք ավելի հեշտ է սկսել ռազմավարությունը որպես այդպեսին ձևակերպելը երևի ամենալուրջ խնդիրն է։ Եվ ամենալուրջ խնդիրն է իրականում շատ դժվար է ձևակերպել այդ ռազմավարությունը եւ հետեւել դրան, որովհետեւ կարելի է հիսու մեջ գրել, թե ինչպեսի ռազմավարություն ունենք այս ոլորտում եւ դժվար լինի հետեւել։ Ընդհանրապես ռազմավարության մասին այսպեսի խոսք կա, որ եթե չգիտես ուր ես գնում, այսինքն վերջնանպատակը չես տեսնում, որպես ընկերություն, կորպորացիա, ամենայն հավանականությամբ տեղ չես հասնի։ Հիմա այս տեսանկյունից ուզում եմ հարցնել մեր մասնակիցներին պանելային քննարկման, եթե մեկ նախադասությամբ փորձեք ձևակերպել ձեր ընկերության ԲՍԿ ռազմավարությունը, որը կլներ այդ նախադասությունը, 1-2 նախադասություն, ուր եք ուզում հասնել, կարճաժամկետ կտրվածքում, երկարաժամկետ կտրվածքում, ինչպես եք տեսնում ձեր ընկերության ԲՍԿ ռազմավարությունը։ Խնդրեմ։ Մեր ընկերության ԲՍԿ ռազմավարության նպատակն է հնարավորինս կառավարել մեղմացնել մեր վարկառուների գործունեությունից առաջացող ազդեցությունները, ինչպես նաև դրանով կարգավորել մեր իսկ գործունեության հետքը, օրինակ թափոնների կառավարումը, որը որ իրականացվում է արդեն մեր գործունեության ոլորտում, ինչպես նաև էլեկտրոմոբիլների ավտոպարքի թարմացումը էլեկտրոմոբիլների ձեռքբերմամբ։ Դա ապահովում է կայուն զարգացում, կայուն ռազմավարություն, կայուն զարգացում։ Շնորհակալություն, Աննա։ Քանի որ բոլոր դեպքերում մեր նախագծերի մեծ մասը ենթադրում են շինարարական աշխատանքներ, մեր ռազմավարությունը կարող ենք մեկ նախադասությամբ սահմանել հասնել էներգախնայող շինարարության, համապատասխանել կանաչ շենքերի բոլոր ստանդարտներին միջազգային, իսկ նախագծերի մյուս մասի տեսանկյունից երևի հավանաբար ինչպես Ռայսան նշեց կկրկնվեմ, մաքսիմալ հետքը վերահսկել, որովհետև սկսած թափոնների տեսակավորումից, որ հիմա անում ենք, մինչև անտառաստեղծման աշխատանքներ Դիլիջանում ենթադրում է դրա կուլմինացիա։ Շնորհակալություն, Իրինա։ For us, the strategy will be like we're going to the smoke-free future, mitigating the possible negative impacts on the social and environmental areas where we can influence. Thank you.
Իհարկե ցանկացած ընկերություն ունի ավելի շատ կամ քիչ ազդեցություն տարբեր կայուն զարգացման նպատակների վրա։ Մեր ազդեցությունը ավելի շատ սոցիալական ասպեկտների վրա է կարծում եմ, իհարկե նաև environmental, սոցիալական միջավայրի վրա ևս որոշակի ազդեցություն ունի խորհրդատվական բիզնեսը, բայց հիմնականում ավելի կենտրոնացված է մեր ազդեցությունը սոցիալական բաղադրիչի վրա։ Այդ տեսանկյունից մենք ավելի շատ ազդեցություն ունենք տնտեսության կայուն զարգացման, կրթական նպատակների ուղղությամբ եւ մեր կայուն զարգացման, այսպես ասած, ստրատեգիան կամ միտքը է, որ մենք նպաստենք տնտեսությունների աճին, ներդրում կատարելով մեր ուրեմն աշխատակիցների կրթության մեջ եւ դրանով ապահովելով մեր պոտենցիալ հաճախորդների եւ ավելի լայն բիզնես հանրույթում կայուն զարգացման օրակարգը առաջ տանելու եւ սպասարկելու մեջ։ Մի հարց Ռայիսա ձեզ ունեմ, ինչպես եք վերահսկում, ուղղակի զուտ ֆիզիկապես այդ գործառույթը, գործընթացը ինչպես է տեղի ունենում, ենթադրենք այն կազմակերպություններին, այն վարկառուներին, որոնց գործունեության ուզում եք հետևել նաև ԲՍԿ համապատասխանելիության տեսանկյունից, ինչ-որ մոնիտորինգային սիստեմ ունեք, ինչպես եք անում, որ հետևեք, որ ձեր վարկառուն ենթադրենք, չգիտեմ, իր աշխատողներին տալիս է համապատասխան աշխատավարձ, նրանք բոլորը գրանցված են, չգիտեմ, իր աշխատավայրում առողջության անվտանգության խնդիրներ չկան, թափոնները հնարավորության սահմաններում հայաստանյան կառավարվում են եւ այլն։ Նախ թույլտվեք ես նկարագրեմ մեր բանկում ներդրված ESG քաղաքականությունն ու ռազմավարությունը, ցանկացած պոտենցիալ վարկ գնահատվում է հաշվի առնելով ազդեցությունը բնապահպանության, սոցիալական ասպեկտների վրա, առաջարկվում են մեղմասման միջոցառումներ եւ անպայման է մշտադիտարկումը, հետեւողականությունը։ Դասակարգումը իրականացվում է արդեն EBRD նորմերով մշակված մեր դասակարգման ցանկով, եթե բարձր եւ միջին ռիսկի է դասվում այս կամ այն գործունեությունը, արդեն անպայման պարտադիր է դառնում մշտադիտարկումները։ Բայց նախքան այդ մշտադիտարկումները իրականացնելը եւ մեղմասման միջոցառումները առաջարկելը, անպայման խորհրդատվություն եւ ուսուցում է իրականացվում վարկառուին, որպեսզի նա գիտակցի դրա կարեւորությունը եւ հետեւի այդ պահանջներին։ Բարձր ռիսկայնության գործունեության ընթացքում կախված արդեն հաջողվում է, հետևում են, այսինքն նրանք ուզում են հասկանալ ոնց է ֆիզիկապես ապահովում, որ հետևում։ Առաջին հերթին փաստաթղթերի առկայությունն է ապահովում, այցի ժամանակ նաև լինում են զրույցներ եւ աշխատողների հետ, ինչը օրենքով չի արգելվում, դա նաև ապահովում է, որպեսզի մենք վստահ լինենք, որ այդ աշխատողները գրանցված են, նրանց նորմալ են վերաբերվում, այսինքն ժամանակ նաև երևում է, թե ինչքանով են համապատասխանում սոցիալական աշխատանքի անվտանգությանը, օրինակ անձնական պաշտպանիչ միջոցների կիրառումը շինարարության ոլորտում, ինչը դա մի քիչ թույլ, այդ կուլտուրան մի քիչ զարգացած չի թերևս մեր բնակավարում, բայց զարգացած չզարգացում ասացիք, երբեմն ես սարսափելի տեսարաններ ես տեսնում, եւ պետական կառույցներն են շինարարություն իրականացնում առանց PPE եւ զարմանալի է դա առնվազն, վերադառնալով պետության դերի մասին քննարկմանը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նաև հարցնել մյուս մասնակիցներին տալ հետևյալ հարցը։ Որն է ձեզ համար այսպես կոչված թիրախը, որին ուզում եք հավասարվել, հասնել ձեր, ում հետ եք համեմատում, ում հետ եք մրցակցում։ Նկատի ունեմ մրցակցում եք ձեր ոլորտի այլ ընկերությունների հետ եւ իրեն բենչմարքինգը ինչպես եք անում, այսինքն ինչպես եք այդ թիրախը սահմանում, թե մրցակցում եք օրինակ արտերկրի ընկերությունների հետ, նայում եք թե ինչ են իրենք անում եւ ուզում եք համապատասխանել, ես կարող եմ հանքարդյունաբերության ոլորտում, հանքարդյունաբերության տեսանկյունից ասել, որ մենք առնվազն փորձում ենք նայել թե ինդուստրիայի լիդերները այս ոլորտում ինչ են անում, հաշվետվողականության առումով, ԲՍԿ մնացած գործառույթների առումով եւ մեր թիրախը դա է ի վերջո։ Դուք ինչ թիրախ եք ձեր առաջ դրեք, ձեր ինդուստրիայի մրցակիցներն են աշխարհում, թե նաև հայաստանյան ընկերությունները։
Հայաստանյան ընկերություններից շատերը ցավոք ուղղակի մեծ մրցակից, տեսականորեն մրցակից ընկերությունները շատերը ուղղակի չեն պահպանում ու չեն համապատասխանում եւ մենք մեծ ընտրություն չունենք Հայաստանում benchmarking անելու եւ նրանց համապատասխանելու ցավոք եւ մեր միջազգային գործընկերների հետ նախագիծ իրականացնող խորհրդատվություն մատուցող ընկերությունների հետ աշխարհի լավագույն փորձն ենք ուսումնասիրել եւ նախագիծը ստեղծելիս եւ արդեն կայուն զարգացման տեսանկյունից դրանց համապատասխանություն նախագծելիս։ Շնորհակալություն։ Իրինա, who's your benchmark? Are these other companies in your industry or European? No, I mean we're not competing in their work like in this area. So for us, it's the most important part is our own understanding, our own vision, and our own commitment. And this is for us is the most important. However, we were for the first time we were the part of the sustainability Dow Jones Index last year. So for us, it was a great achievement. But it's not like something that we are trying to achieve. It's very good that our activities were recognized, which we are very happy for. But for us, it's the most important how we do it, making sure that we are doing it in the right way. We are not just doing something and cannot be like. Because I think that we have already talked about the greenwashing, so it's a lot of like opportunities for the others to have this greenwashing discussion. So for us, it's much more important to have the clear understanding within the organization, clear targets, clear understanding how we achieve these targets, and the employees. We're working a lot in order to instill the culture and making sure, because our employees it's our ambassadors, right? So, and from the let's say work point of view, but also from the personal point of view, I think that it will be very good if our employees understand the sustainability. They go to their families, they go to their friends, they have already understanding and they have this culture. So it's going to be like this sustainability efforts will be duplicated, and for us it's also important because it's Thank you. I'm really interested to know. I'm not a smoker, so I'm not really following the industry. But it would be interesting to know if other companies in this industry have this goal of smoke-free business. I mean, eventually it's a two-layer issue, right? I mean, how you manage your own environmental or social footprint as a company. You know, what you recycle, how you treat your people, etc. What you invest in socially, and also the product. You know, eventually, what is your goal? I'm assuming it would be to have a product that health and safety compliant. Less risky, uncertainty. So for us, it's so we have it already. So and as I said, it's the science behind. So it's not just us saying it, but we have the science behind both our internal science, but we also have the validation from the external scientists. And so for us, it's like the main idea, because we want people who will otherwise continue to smoke to switch to this less harmful alternative. Is there at all possible that it will be fully health impact-free ever, this product? Well, we have a very good dynamics in many countries where we have this product, so people are switching, which is very good. So for us, it's the most important. It's the area where we put a lot of efforts and we put a lot of money. So for us, it's like the future of the company and the future of the industry. Ազատ ուզում եմ Գրանտ Տորնտոնից անվճար խորհրդատվություն փոխել ներկաների համար, բոլորի համար։ Հարցս հետևյալն է. Այդ ձեզ մոտ եկել է հաշվի առնելով, որ իսկապես Հայաստանում սա նոր ցավոք, ես կարծում եմ մենք տարածաշրջանում հետ ենք մնացել այդ առումով, բայց նոր տրենդ է, այսինքն ընկերությունները կամաց նրանք, ովքեր դրսի շուկայի հետ գործ ունեն կամ ինչ որ պահի հասկանում են, որ մի օր գործ են ունենալու եւ կամ մի օր նույնիսկ չեն կարողանալու դրսից որևէ բան ձեռք բերել, supply ունենալ, եթե չեն համապատասխանում այդ ստանդարտներին, ավելանում են, ես կարծում եմ, որ կարելի է ավելի ակտիվ դա անել, բայց
դա նաև օրենսդրական խթանում պետք է լինի դրա համար, կարծում եմ, բայց հարցս հետևյալն է։ Ձեզ մոտ ենթադրենք եկել է մոտավորապես շատ լավ չպատկերացնող ընկերություն, թե ինքը ինչ պետք է անի այդ ոլորտում, բայց ուզում եմ մի բան անի, որտեղ ուզում եմ մրցունակ լինի, մտածում եմ, որ մի օր երևի դրսի շուկայի հետ գործ կունենա եւ դա իրան պետք է լինի, եւ ասում է ազատ կամ հարգելի գրանտորտնի գործընկերներ, ինչից սկսեմ, այ առաջին երկու քայլը ինչ անեմ, եւ եթե ասել եք ռազմավարություն գրի, պիտի հարցնեմ ինչ գրեմ այդ ռազմավարության մեջ։ Տեսեք, առաջի բանը, որ մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունենում տարբեր ոլորտի ուրեմն ընկերությունների հետ, այս պահին էլ շարունակում ենք այդ հանդիպումները եւ որոշ դեպքերում ընկերություններն են հետաքրքրված, որոշ դեպքերում մենք ինքներս ենք փորձում հասկանալ իրենց կարիքները եւ գնահատել եւ հասկանալ ինչպես կարող ենք օգնել։ Առաջի բանը, որի մասին խոսում ենք, դա հետեւյալն է, որն է ընկերության նպատակը կամ purpose-ը, այսպես ասեմ, կայուն զարգացման օրակարգում։ Ես չգիտեմ, որ ինչ անեմ։ Դե ինչ անելու համար նախ պետք է հասկանալ, նախ պետք է կարծում եմ սկսել նրանից, իսկ ուզում ենք ինչ-որ մի բան անել, թե ոչ, հա։ Նման տիպի փոփոխությունները բիզնեսում ես համոզված եմ գալիս են վերևից եւ շատ կարեւոր է, որ ներդրողները, shareholder-ները, management-ը, ընկերության այդ տոնը, հա, ձևավորեն եւ իջացնեն ներքև եւ եթե այդ ըմբռնումը կա, որ դոք մենք հասկանում ենք, որ որպես բիզնես մենք ունենք ինչ-որ պատասխանատվություն, ինչ-որ ազդեցության շրջանակ, դաշտ եւ նաեւ հասկանում ենք, թե ինչպես կարող ենք ուրեմն ռիսկերը մեղմացնել եւ օգտվել հնարավորություններից, որովհետեւ կայուն զարգացումը իր հետ բերում է ռիսկեր եւ նաեւ հնարավորություններ, հա։ Այսինքն, եթե այս ըմբռնումը կա, որ այո, մենք ուզում ենք ինչ-որ մի բան անել, մենք հասկանում ենք, որ կան ռիսկեր, կան հնարավորություններ, ապա ինչպես անելը արդեն հաջորդ քայլն է, որտեղ մենք կարողանում ենք օգնել մեր հաճախորդներին։ Վերադառնալով ձեր նախորդ հարցին, ուզում եմ, եթե կարելի է նաև դրան անդրադառնալ, երբ որ խոսում էիք benchmark-ից եւ տեսեք, Grant Thornton-ը, քանի որ միջազգային ուրեմն ընկերություն է եւ մենք այդ ցանցի անդամ ենք։ Ներեք, ձեզ այդ հարցին պատասխանելու հնարավորություն չտվեցի, հետո իմ համար այնքան պարզ է, ինչն է։ Չէ, բայց այստեղ կարևոր հանգամանք կա, որ ինքս էի անդրադառնալ, իրականում մեր ցանցում բնականաբար շատ էքսպերտներ կան, 200-ից ավել եւ տարբեր ֆիրմաներ, 200-ից ավել էքսպերտներ եւ շատ տարբեր ֆիրմաներ ցանցի, թերևս արդեն տարիներ շարունակ եւ տասնամյակներ նման տիպի ծառայություններ մատուցում են եւ մեր benchmark-ը կարելի ասել առաջին հերթին մեր ցանցն է եւ մեր ցանցի անդամ ընկերությունները, որոնց հետ մենք սերտ համագործակցում ենք եւ դա թույլ է տալիս բնականաբար նաեւ այդ կուտակված գիտելիքը եւ փորձը կիրառել նաեւ Հայաստանում մեր հաճախորդների համար եւ մատուցել լավագույն ծառայությունները, որովհետեւ այդ փորձը շատ տարբերություններով է, սկսած biodiversity-ից մինչեւ կայուն ֆինանսներ, հաշվետվողականություն, գազերի արտանետման հաշվարկներ եւ այսինքն բոլոր ուղղություններ։ Եվ մեզ համար, այո, մեր benchmark-ը առաջին հերթին մեր ցանցի ընկերություններն են։ Շնորհակալություն։ Հա, իհարկե, խնդրեմ։ Մեր նախկին զրույցից հետո ես հիշեցի, որ մենք համալսարանում անցել ենք կայուն զարգացում, ուզում եմ կրթական գործոնին ուշադրություն դարձնել, որովհետև շատ ուրախանալով այդ հանգամանքից, որ կար առանձին առարկա, որի շրջանակներում մենք դա ուսումնասիրում էինք, այդ առարկան այնքան հպանցիկ եւ անուշադրության մատնված էր դեռ 12-13 թվականներին, որ ես կարծում եմ մենք բաց ենք թողել մի ամբողջ սերնդի ուղղակի կրթելու հնարավորությունը եւ եթե այսօր այդ ուսանողները առաջատար ընկերություններում մենեջմենթում են եւ կարող էին հարց փոխել, նախաձեռնող լինել եւ մենք հարցը քննարկեինք ուրիշ տեսանկյունից ու չցավայինք, որ հա քիչ են Հայաստանում ընկերություններ, ովքեր դրան ուշադրություն են դարձնում, կարծում եմ խնդիրը նաեւ այդտեղ է, իսկ եթե վերադառնանք բոլոր դեպքերում մեր օրյա իրականություն նույն ազատին շատ կուզեի առաջարկել, որ մարքեթինգը մի մեծ արշավ լիներ, որովհետև մենք այստեղ հավաքվածներս ենթադրում ենք, որ բոլորս շատ լավ տեղյակ ենք ինչ կայուն զարգացում է եւ խոսում ենք այնպես, ասես դա բոլորը գիտեն
բայց վստահեցնում եմ շատ ընկերություններ ուղղակի չեն էլ պատկերացնում ինչպես կարող են ինտեգրել եւ գուցե հետաքրքրություն ձևավորելը պիտի լինի նաեւ մեր առաքելությունը։ Շնորհակալություն, ես կարծում եմ այստեղ, չգիտեմ, պետական կառույցներից, կառավարությունից մասնակիցներ ունենք թե ոչ, բայց ես կարծում եմ պետության դերը շատ կարևոր է եւ մենք ունենք 10 րոպե, մի քիչ ավելի քիչ, 5 րոպե։ Եվ խնդրեմ մեկ հարց կամ կոմենտ պարոն Ջոնդին, խնդրեմ այստեղ պարոն Ջոնդին ասելիքներ, խնդրեմ, միկրոֆոն կարող եք մոտեցնել։ Thank you. When it comes to getting sustainability results that are measurable and real, what are you most proud of when it comes to achievements that you've had as a company? Maybe you can share that with us. The question is for everybody. What is one achievement you take pride in? Briefly, preferably in one sentence. Առաջին հերթին ESG-ին որպես մշակույթ ձևավորելը Արարատ բանկում, բոլորը գիտակցում են դրա կարևորությունը եւ բոլորը իրենց փոքրիկ ներդրումներն ունեն այդ կայուն զարգացման մեջ։ Առաջին ինչպես նշեցի, հենց թափոնների կառավարումն է եւ աշխատողների գիտակցությունն է, որ իրենց անձնական օգտագործման համար էլեկտրոմոբիլների գնումն են։ Այնուհետև դա հանել բանկի պատերից դուրս վարկառուների գիտակցության մեջ ներդնելու զարգացնելու համար։ Դա ստացվել է ու պարտենք դրանով։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ասել այս պահի դրությամբ այն ձեռքբերումները կամ այն ինչին որ հասել ենք հետևյալն է, նախ փորձել ենք իրապես շատ խոսել այս թեմայի մասին եւ տարբեր միջոցառումները գրանտորությունը կազմակերպել այդ առումով եւ նաեւ հանդիպումներ ենք ունենում, ինչպես նշեցի, բազմաթիվ բիզնեսների հետ։ Երկրորդ բանը դա մեր մեջ մեր ունակությունների զարգացումն է եւ մեր էքսպերտային ունակությունների զարգացումը, մենք ունենք GRI էքսպերտներ, մենք շարունակում ենք կրթել մեր աշխատակիցներին, այդ ուղղությամբ, որպեսզի կարողանանք նաև մեր հաճախորդներին լավագույն ծառայություններ մատուցել եւ ունենք արդեն հաջողությամբ ուրեմն իրականացրած պրոյեկտներ, որոնցից մեկը եւ Զանգեզուրի բրձամոլիբդենի կոմբինատի համար ուրեմն ESG ռիփորթի ձևավորումն է, ինչը շատ կարևորում ենք եւ շատ լավ համագործակցություն ստացվեց, այսինքն մեր մեջ զարգացնել պոտենցիալը եւ մեր հաճախորդներին դրա մասին պատմել։ Ոչ միայն գրանտորը նաև մասնակցել է հանքարդյունաբերության ոլորտի ռազմավարության մշակմանը, ավելի բսկն կարևոր դեր ունի։ Մենք հանքարդյունաբերության ոլորտում բավականին շնորհակալություն, բավականին մեծ ներգրավվածություն ունենք, թե ոլորտի ռազմավարության մշակման, նաև EIT-ի թափանցիկության extractive industry թափանցիկության ծրագրերի իրականացման, այսինքն կոնկրետ այդ ոլորտում բազմաթիվ պրոյեկտներ ունենք արել։ Շնորհակալ։ Մենք նման հարուստ փորձ չունենք, բայց ուզում եմ ամենակարևոր ձեռքբերումը այս մակարդակում նշել, որ երևի անհատական առանձին նախաձեռնություններից ռազմավարություն մշակելու անհրաժեշտությանը գալու որոշումներ, որ հատնորոշության մակարդակով կայացրել ենք եւ նախաձեռնել ենք։ Շնորհակալություն, Իրինա։ From the external point of view, we have like a number of index where we're have a very good position, like sustainability Dow Jones, the AAA in the climate by the risk and water index, and so. But the most things that make me very proud is our people that are working on the sustainability in the company. And I'm proud of my team here in Armenia. I'm proud of my team in many other countries that are really doing something to implement the strategy, but they're doing it with the clear understanding and making the clear understanding that we're taking the responsibility for our future generation. We're not just doing it for ourselves and for the KPIs, we're doing it for our kids and for the next generation. Thank you. Շնորհակալություն։
Այստեղ հարց կար, բայց ցավում եմ ժամանակ էլ չունենք։ Շնորհակալություն մասնակիցներին, կարծում եմ քննարկումը հետաքրքիր ստացվեց, շնորհակալություն։ Շնորհակալություն Աննային եւ մասնակիցներին։ Մենք ընդմիջում ունենք սուրճի համար մինչեւ 11:45 եւ 11:45 վերադառնում ենք Ջոնի ելույթը լսել։ Շնորհակալություն։
Ես ներողություն եմ խնդրում, մենք դուրսն էլ պրեսվոլ ունենք, եթե կարելի է այնտեղ շարունակեք, մենք միջոցառումը սկսենք, լավ։ Շնորհակալություն։ Տիկնայք եւ պարոնայք, սկսում ենք մեր կոնֆերանսի երկրորդ մասը, որը Ջոն Ձին կունենա ելույթ, keynote speech 45 րոպե, այնուհետև մենք միանգամից կանցնենք երկրորդ պանելին, որտեղ Ջոնը նաեւ ներկա է լինելու, ուստի կխնդրեմ, եթե հարցեր ունենաք Ջոնին, դրանք պահեք երկրորդ պանելի համար, որովհետև իր ելույթի ընթացքում ժամանակ չենք ունենալու հարցերի համար։ Երկու շաբաթ առաջ մոտարապես լրացավ իմ եւ Ջոնի ծանոթության 15 տարին, շատ երկար կարող եմ պատմել դրա մասին, բայց երկու բառով կասեմ, 1989 թվականին, երբ նա ընդամենը 24 տարեկան էր, նա նախաձեռնեց Rocket Armenian, Սպիտակի երկրաշարժից տուժած Հայաստանին օգնելու համար, եւ դրանից 20 տարի անց մենք որոշեցինք Armenia Grateful to Rock նախաձեռնությունը ստեղծել եւ երախտագիտություն հայտնել իրեն եւ այն բոլոր ռոկաստղերին, ում ինքը հավաքագրել է Հայաստանին օգնելու համար։ 2009 թվականին, երբ այդ այցը կայացավ, մենք գնացինք Գյումրի երաժշտական դպրոց եւ այնտեղ Ջոնի մոտ գաղափար առաջացավ, որ այդ դպրոցը պետք է վերակառուցվի։ Այդ դպրոցը վերակառուցվեց եւ կարծում եմ Ջոնը այդ մասին իր պրեզենտացիայում հակիրճ կխոսի։ Ջոնն այն մարդկանցից է, որ 35 տարի շարունակ մեր ժողովրդի, մեր պետության կողքին է, չունենալով որևէ հայկական արմատ, եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր այն մարդիկ, որոնք Ջոնին միայն Rocket Armenia-ից են ճանաչում, կճանաչեն նաեւ որպես կայուն զարգացման ոլորտի աշխարհի լավագույն փորձագետներից մեկը։ Please. Thank you very much. Good morning, everybody. Has everyone got their translation earpieces in who needs them? Okay, good. Well, as Ara has told you, I've been coming here since the start of 1989, and what has not changed, of course, is Mount Ararat. It's always as beautiful as it ever is. But what I've noticed is that what has changed is what we see in below Mount Ararat. We're seeing a lot more buildings. We're seeing a more thriving economy. We're seeing a lot more electricity use, a lot more concrete, a lot more steel, a lot more resources being used. So we're seeing Armenia developing as an economy in a way that we all hope to see and is now happening. But what we're also seeing is not a sustainable way in which we're increasing the use of electricity and materials. And so what I want to do today is tell you about what is happening around the world and where Armenia can potentially go so that it can become a more sustainable country. Because at the moment, as a friend of Armenia who comes here every 3 to 5 years, Armenia is still at least 20 to 30 years behind when it comes to really being sustainable in the way that some other companies and some other countries are operating. So I'm known here for the work that I've done on Rocket Armenia, but my main thing that I've been doing since 1986 has actually been working with business on sustainability and the environment and how business can contribute in a better way back to the societies in which they operate. So my 2 books that I've brought out, especially for business, are Sustainable Growth. This was a book that came out in 2010, and it shifted 100,000 copies just in Australia. Now that book was the first book that actually, in plain English, was a book about how businesses could become more sustainable in a way that was good for the bottom line. So I'm not here to talk about how much better everyone should be for wildlife. I'm not going to say, just think about the future of the children. You know, these things are nice motherhood statements. What I'm mainly going to talk about today is what has been in these 2 books. It's all about saving money. It's about making more money. It's about being more innovative. It's about becoming the best type of business that you can be. And in the last 8 days that I've been in Armenia, Armenians are as friendly as ever, but the businesses
are not operating as sustainably as they could. And my second book here was on basically on showing how energy efficiency can really boost the profits of business. And so I'm going to take you through some examples of that. Oh, here we go. So after those books, I ended up having my own TV series on Sky News in Australia. So for 115 episodes, with about 700 stories, every single story showed how businesses were making more money by being more sustainable. And this is a key myth we need to bust here in Armenia. So many people have said to me, we like the idea of sustainability, but the problem is, we can't afford it. Well, my argument today is you can't afford not to be sustainable. Because if you're not being sustainable, if you're not being efficient as a business, then basically you're not running your business properly. You're not maximizing your profits. And I'm going to give you examples of that today. Quite a few of the examples are from my upcoming book that's coming out at the end of this year called Sustainable Growth 2. And again, like the first book, it's going to be full of case studies. So rather than talk about how you can be sustainable, it will actually give you steps on how to become more sustainable, how to save money, and it will use case studies of what's happening in the real world with business. So that's what I'm going to be showing you today over the next 45 minutes. So there's four categories to my speech. There's the issues, I'm going to look at efficiency, I'm going to talk about the big shift that's going on, and then I'm going to look at a call to action for everybody. But this picture was taken in 1968. It was the first time that we saw the Earth as a really kind of fragile entity in space. What we've had since then, of course, is a lot of population growth. I'm 60 this year and about to become a granddad in 2 weeks. But what is interesting for me is I was born in 1964. The world population was just over 3 billion people. We now have over 8 billion people on the planet, and many countries like Armenia that are developing. I've noticed a lot more cars, I'm noticing a lot more apartments, a lot more energy use. People have better clothes now than when I first came here in 1989. I was here in Soviet times, you can imagine. You had a choice of a black jacket or a black jacket, and if you're lucky, you could have a black jacket. There wasn't much choice. So we're seeing population growth, but we're also seeing a lot more consumption by people. And that consumption is not being very sustainable. We're also seeing climate change. The world is heating up. And if anyone says to you that's not happening, it's a myth. Every time we have a family party, every one of us, there's always one crazy uncle who's had too much to drink, and you just put him in the corner. And if anyone says to you climate change is not real, treat him like the drunk uncle who you love, but put him in the corner, ignore him. That's the best way to go when it comes to people who deny climate change. We really have to make raw materials last longer. I see so much, I'm not seeing much recycling here in Armenia. We really need to improve that side of things. And we need to reduce pollution. I'm staying with a friend, Garo Simonian, up on the hill looking down on Yerevan, and it's really disappointing to see how much more pollution there is here. The one good thing is it doesn't smell as bad as it did in 1989 with all the leaded petrol that used to be here in Yerevan. Thank goodness we've got rid of the worst elements of that because it was harmful to health. But there is a need for Armenia and other countries to become a lot more sustainable in how it operates as a country, especially business. So basically there are 4 ways to reduce business impact that I'm mainly going to focus on today. First of all, become more efficient everywhere in your business. Too many businesses are very lazy. Once they start making money or they can pay the bills, the owners or the managers are having their holidays that they've always wanted, it's very easy to become a bit lazy in finding those savings and really running as lean as possible. There's a need to switch to electricity. And my one bit of advice today I'm going to talk about is the need to totally get rid of gas in Armenia. In Australia now, we have a situation now where entire housing estates are not having any new gas.
And I'm going to talk later on about the reasons why I believe Armenia needs to totally get rid of gas and electrify everything. The need to switch to renewable energy. I'm going to show you a solar farm that I visited outside Yerevan, because Armenia really needs to crank up and get very ambitious with renewable energy, because it can make your electricity cheaper. We need to see more. One great thing from my trip, I'm seeing a lot more electric vehicles, which is really fantastic to see. The environmental benefits are huge. They reduce pollution, so that's very exciting. But the one thing I'm not seeing here is people buying sustainably. So when you're a business, you get to buy a lot of things to make your products, you buy things to run your office. But I'm not seeing many people thinking about the environment when they're buying from other people. And if you're a supplier to other companies, you're not thinking as well about making your offering more sustainable. So I will talk about that later as well. So let's start by talking about efficiency, because efficiency is the one area where we can immediately start making more money as businesses. And that's the key thing I want to talk about. So where can we save money in businesses? Okay, so the easiest way to save money is energy efficiency. It's interesting, most of the hotels I've been in, this is not too bad in here today, but many times, when you sit in an event like this, and you think, oh, it's a bit hot, and everywhere you go into a shop and it's a bit too hot. You go into someone's business, it's too hot. Every degree that you increase your thermostat heating is a 10% increase in your heating bill. And many businesses I go into, they are operating 4 to 6 degrees too high with their thermostat, which means they are 40 to 60% increasing the heating costs in their business. So running it at about 19 to 20 degrees is the best thing to do to maximize your saving. In summer, when it's hot, again, every degree you chill your building, that's a 10% increase in your cooling costs. An interesting experience I had, when the Australian government paid me nearly $1 million over 3 years to go and check hundreds of businesses, and I went in there and I met a guy who owned quite a few McDonald's fast food stores. And he noticed his electricity bill was really, really high. And so he worked it out that it was the kids working in his McDonald's store kept changing the thermostat and either making it too cold or making it too hot. So what he did was he got his electrician to put a fake thermostat. So every time the kids were playing with it, it was like kids playing with a toy. It didn't work. The real thermostat was in his office with a key locked, and his bill went down. So make sure you control the thermostat. And materials efficiency, if you are making products and you can make those products with less materials, you're going to save money. So again, it seems like common sense, but what has never ceased to amaze me is how many businesses just don't operate these basic rules. Fuel efficiency, when you're buying a car, are you buying a car that is actually fuel efficient? Is it going to use less petrol? How much petrol does it use every 100 kilometers you're driving it? Even if you're getting an electric car, some electric cars are more efficient than others. Water efficiency, especially if you're using hot water. It's amazing how wasteful people are. If you're wasting hot water, that's a really big expense on business. And if I had to look at one of the most common savings mistakes that I see in business, is people using too much hot water or having the hot water set too high. Like where I'm staying at the moment, the basic hot water is set way too high, and that means that's going to be an increase in the electricity bill. Food efficiency. We're not very efficient in our food. We're throwing away millions and millions and millions of tons of food around the world, and that needs to change. So one of the things that I did in Australia, I basically met the Environment Minister back in, I think it was 2006. And I said to him, we should force businesses to save money on lighting. And he said, well, how do you do that? And I said, easy. This was the old incandescent globe. Has anyone still got these in their homes? Hands up. Anyone? No? Okay. So how many people have got these? Yeah? A lot of people have those kind of lights. Well,
What I ended up doing was I said to him, over 3 years, let's ban the old-fashioned incandescent globes because basically, you know, they break very easily, they put out a lot of heat, and they cost a lot of money. And the environment minister in Australia said, nice idea, John, but it's a great business model for the lighting companies. They break regularly, you have to buy them. Why would they want to change it? And I said, well, if I went to one of the big lighting companies and I said, I get them to agree to a 3-year phase out on the condition every other lighting company does it, would you then take it to the Prime Minister? Would you consider it seriously to phase out those lights? And he said, yeah, of course. And he said, good luck. He didn't think I would come back with anything. But 4 days later, I had spoken to Philips, who had they sold a third of the lighting in Australia. And I got a letter from the managing director of Philips, and he said, we will phase out these lights over 3 years if every other country does this, every other lighting company does the same. And that was enough then to get the government to say, okay, we've got the biggest lighting company doing it. We then managed to get all the other lighting companies to agree, and so Australia became the first country in the world to ban incandescent globes. Then the European Union has done it, and many other countries have done it since. But Australia was the first country to do it. And so my campaign to get rid of that has saved over $5 billion just in Australia alone. Imagine how much globally it's saved. So this is, my speech here is, I'm an environmentalist, but the thing for me is I'm a business environmentalist. So I'm interested in how we save money. $5 billion is how much we saved from that. And now my suggestion to Armenia is, many Armenians have the lighting in the middle. And so you can actually pay. What my suggestion is that the government should put in place a scheme where we replace these lights in the middle with the LED lights here and do it free, because you can sell the carbon savings and get money to reduce emissions. So my suggestion to Armenia is get rid of these lights in the middle and have only LED lights. In Australia now, nobody uses these lights in the middle. We only use LED, and the savings for business have been enormous financially. So I'm going to take you through my most recent book. This is it's basic steps on, what are the key savings that you can do. Most businesses I deal with do not switch off things at night. So about 5 to 10% of your electricity bill is just leaving things on and not turning them off. Leaving equipment on. It's the standby power is enormous, and some equipment is just left on with no efficiency of standby power. The thermostat we've already spoken about. Lighting bills, switching to LED lighting is, it's just common sense. You get better quality light for using less electricity, and that's a no-brainer. Insulation, if you're not properly insulating your buildings, whether it is your businesses or your homes, you have to spend more money on heating and cooling your building. Insulation is very, very cheap. If you look at reducing equipment energy costs, how many people here, when you're buying an expensive piece of equipment, you have different choices, but often we choose the cheapest piece of equipment. So when you're buying equipment, how many of you, hands up, how many, before you buy the equipment, assess the 10-year energy cost? How much electricity you would use over 10 years? 1, 2, 3, 4, 5, 6. 8 of you. There you go. That's better than Australia. In a room this size in Australia, I'm lucky if one person puts their hand up. So Armenia 1, Australia 0. Well done. But most of you are not doing it. And from a business standpoint, that's bad business management. Because when you're buying equipment, you have to look at the entire life cost of that equipment. And electricity is often the biggest cost of the equipment. Again, hot water costs we've spoken about. Saving money with solar. It's interesting this time around, I've noticed in the last 5 years, I've been here for over a week and I've been going around checking businesses, checking solar farms, seeing a lot of innovation coming into the Armenian economy, but we're seeing a lot more businesses using solar power directly for their own operations.
And I do that with my business. We run 2 businesses in where I am, in the Blue Mountains in Australia. We have a large amount of solar that powers everything during the day. And then we capture that solar and put it into batteries. So even at night time, in both our businesses and our home, we are using solar power at night because we have it in batteries. And then I get an alert on my phone. It says, oh, your battery's full. Start charging the electric car. So then I plug in the electric car. And then I'm running my electric car, which is a very fast electric car. I'm very happy with that. But I run it on solar power mainly. So it saves me money. I don't have to pay for petrol. I don't have to pay for electricity much of the time. I'm powering the car with solar power. And so if you're a business, you can do that. In Australia, we're also seeing a lot of businesses getting rid of gas. I mentioned before, Armenia should just cancel gas. I'm very happy to say that very publicly. This is a typical kitchen in Australia where everything is electric. We are seeing not just Michelin star restaurants going electric, we're seeing roadside cafes, small operators, small restaurants, because less heat comes out of this. It's cheaper to run than gas. You don't have all that gas heat coming out. When you have gas heat coming out, you have to run your air conditioning very high. And air conditioning costs a lot of money. So these kind of things, when you finish cooking and the chef puts the plate and rings the bell for the waiters, the equipment only comes on to heat the food then. And then as soon as the waiter takes the food, it turns off. So electric heat is also instant as well. So my friend Gareth Simonian has got a lot of restaurants in Sydney, who's here today, and he's going this way entirely because it's going to save money. Gareth is a bit like me. He cares about the environment, but he cares more about money. I don't think Gareth will mind me saying that because it's true, right? He's a businessman. He's a very, very good businessman. And so if Gareth Simonian is setting a good example for everybody else to follow, and I've got to thank Gareth. He flew me over here today to be able to speak to you. So thank you, Gareth. Now, how many of you know natural refrigerants? Hands up. Okay, this is like Australia, no one. Okay. So it's interesting, remember the Montreal Protocol where we had the hole in the ozone layer. We were worried about CFCs, and so we got rid of CFCs. Well, we're now getting rid of the refrigerants that have replaced those that we were told were environmentally friendly. They don't cause a hole in the ozone layer. The problem is they have a big climate impact. So by 2035, 36, we're going to be switching away from what we're currently using here and in your business and in your homes to cool or heat your businesses and homes. Those refrigerants will not be available. So if you are buying new air conditioning, the best thing to do is make sure you're getting air conditioning units or refrigeration units that use natural refrigerants, because in 10 years' time, you won't be able to buy in most countries around the world, you will not be able to buy the refrigerants that we are using now. Yet governments are doing a very poor job warning people about this. Okay, all the countries around the world have agreed to this. In Australia, we have the 3 biggest supermarkets, Woolworths, Coles and Aldi. All of them are going 100% to natural refrigerant for all their refrigeration, all of their heating and cooling. And the great thing is, I'm going to sound like a broken record, they are going to save a very large amount of money. And the stores where they have changed to natural refrigerant for the refrigeration and heating and cooling, they are saving money, okay? And even in homes, back in the early 90s, I said in the media, I helped to write the environment guidelines for the Sydney Olympics. And we said we want to use natural refrigerants. And all the refrigerant companies said, oh, it's so dangerous, you'll kill all the athletes, it's so dangerous. And this happens a lot. When change happens, you get lots of myths and lies because the people who stand to lose money don't want to lose that money. So they told us that if you put natural refrigerants in fridges, you will kill people. And they were really serious. They threatened politicians that the first person who dies, we're going to tell them we told you.
99% of all our fridges now have natural refrigerants, and not one person has died. So again, a myth. Another myth I've heard in Armenia: you don't have wind turbines because it changes the climate conditions of the local areas. That's total nonsense. So if anyone tells you we can't have wind because it changes the nature and the environment around the wind turbines, tell them they're joking, because it is a joke. It's a myth. So one thing Armenia can really, really improve, and the whole world can improve, is waste. We waste too much. A lot of times we're recycling basics like cardboard like this, or bottles or cans, but the reality is most of the things that we are using and making, we make them, we use them, and then we throw them away. Okay, so most of it ends up in landfill. And when you throw away food in landfill, that's actually very, very dangerous for the environment. So this is the circular economy. Hands up who's heard of the circular economy. 1, 2, okay, this is better. Okay, about 20 of you. Circular economy is you make stuff. But the way you make it, you design the products so that the materials in those products can keep being used again and again. So you make them, you use them with the public or yourself as a business, and then when you return them to a company or you return them to a recycling facility, everything, every material in that product can then be somehow used again. So let me give you some examples of what that looks like. This is food waste in Australia. We throw away millions of tons of food in Australia, and when this rots in landfill, most people think food rotting doesn't have an impact, but the greenhouse emissions from that are 25 times more potent than the CO2 emissions coming out of vehicles. It's really bad for the environment. So a lot of shopping centres, a lot of major restaurants, that have 200 or 300 seats, they throw away a lot of food. Now this is a flight container sized unit. It's all run by robots, and you can put 5 every day. You can put 5 tons of food waste into this. Okay, this is an Australian invention. Now, and then every 12 days you change. Why do you change every 12 days? It's because you're feeding the food to maggots. These are fly maggots, and at 12 days they're still maggots, and after eating 5 tons of food every day, they're very fat maggots, okay? And then you basically, you put them in a freezer and you chill them down until they die. But you don't fully freeze them. You then turn this, what was food waste, becomes food. Does not go to landfill. So you reduce the food waste bill of paying someone to take your food to landfill. Because instead, this becomes food for chickens, it becomes food for fish farms, it becomes food for dogs and pets. You can turn it into pet food. This is, again, a circular economy solution where we keep things going. Bread. We waste very large amounts of bread all around the world. And, at the very least, in commercial food production, you waste the crusts, and you can't use the crusts. But imagine how many of you throw away bread at home. Hands up. Most of you. Let's be honest. Actually, no, to be honest, Armenians are very good on reusing all their food. But this is Australia. This is food. So beer used to be made from bread. The very first beer was made from bread. So this company in England, they call it Toast, and they make all of their beer from wasted bread. So the bread companies can give them the bread that they're not using. That means they don't pay a company to take their bread to landfill, and then they turn it into beer. So every time you drink this, you're helping the planet. It's like it's a good beer to be helping the planet. Now, IKEA is an interesting company. I'd like to see IKEA in Armenia. This is the Kungsbacka kitchen. Now, this looks like a normal kitchen, right? But this is a circular economy kitchen because all of the wood in this product is 100% recycled. It's come from wooden products that they have mashed up and then basically compressed. And then the plastic the liner on this is 100% recycled bottles from Japan. So this is 100% recycled content.
So think about if you have a business, what recycled content could you use where for you it's a raw material that you might be able to get cheaper, but the actual, for someone else, at the moment they're paying to get rid of it, but they might give it to you for free instead because you can use it in your product. And this is what IKEA have done here. These are ambulance officials in, this is Northern Territory in Australia. Now these uniforms have 100% recycled content, right? There's no new material, no new content there. It's 100% recycled material. And where does that come from? It comes from their old uniforms, which were also recycled. So all of their uniforms, they hand back, the company who sells it takes it back, breaks it all down, and then turns it back into uniforms for other people. So there is absolutely no brand new raw materials being used in any of these uniforms. They just keep getting turned back into other uniforms. And the company takes it back for free. So again, you're not wasting it. So, and all the ambulance services are doing this are now starting to do it in Australia. As you know, Armenia, and this is why I think there's huge opportunities for sustainability. Armenians are really innovative. And so the first MRI machines was invented by an Armenian. And so this is Philips. Philips have made all their MRI machines for hospitals and medical centres. They've changed the design of them. So it's called eco-design. You design your products to make sure that you can bring them back and then update the software, maybe take the bits out that aren't working. The bit of the machine that looks a bit rough might have got knocked or cracked. Take that out, put a new side on. So Philips do not allow their MRI machines to be thrown away. They take them back. They go through it, they check every single part, they update the software, replace parts that are broken. If a part is broken, the other bit gets recycled. Nothing goes to landfill. So all the MRI machines come back. And in some of their machines, if it's refurbished, you can buy it 30% cheaper. If your customer comes in for their medical check, they cannot tell that it's a refurbished machine because it smells new. So, if Philips can do that, what is the equivalent in your industry where you can encourage the same? So let's talk about the big shift that's going on. There's a lot of things changing for the better. So like clean transport is one. This is a photo I got when I was in Shenzhen in China. I think Shenzhen's population, is 16 million. So way bigger than Armenia, just one city. Back 7 years ago, every bus was electric. Every single taxi was electric. Can you imagine if, given that happened 7 years ago, and many other Chinese cities are doing the same, why can't every taxi and every bus in Yerevan be electric? Can you imagine the benefits to pollution? But here's the big thing. Electric cars, electric buses use hundreds of less parts. They're far cheaper to run and operate. As anyone here who has an electric car knows, it's cheaper to run an electric car than it is a petrol or diesel car. You have no pollution coming out. The repair and maintenance is a lot less. Businesses that I've talked to are seeing the maintenance of these vehicles, the cost coming down by 80 or 90%. That's a reduction in maintenance costs. We can't ignore this stuff. That's why we need to be making a shift to these kind of, these kind of buses and taxis. In Norway now, you can see here in Norway, all along the side here, you can see electric car charging units. And that's why in Norway last year, 82.4% of brand new cars were electric. Last month in Australia, we've been really behind on electric cars. Finally, 10% of new cars last month in Australia were electric. So we're starting to catch up. We were slow. But in Norway, 82.4%. I think this next year or the year after, Norway is going to ban the sale of petrol and diesel cars. By 2035, many car companies around the world are going to stop making petrol and diesel cars. How many of you have heard of Jaguar, the car company? Yeah, most of you. Yesterday, Jaguar announced that this year they're stopping making petrol and diesel cars. This year.
So this week, they shut down their main factory to convert it to only make electric cars. That's Jaguar. That's like one of the world's best-known car brands. So this change is happening. So the key thing to think about is the second-hand cars, petrol and diesel, will continue to be sold, but we're going to be seeing a lot more electric cars. Again, with charging, this is the Kia. This is Hyundai, and they also have the Kia cars. You can charge them from 10% to 80% in just 18 minutes. And this has a range of 500 kilometers. So we can also charge the electric cars now a lot faster than before. I've just been in London. Every black cab now in London, you're not allowed to buy a petrol or diesel black cab. They're all electric. Okay, so you're not allowed, and all the Uber cars, if you've heard of Uber, they're all going electric too. I have not had a petrol Uber car now in 2 years in London. Amazon, we've all heard of Amazon. By 2030, they will have 100,000 of these Rivian delivery trucks. So we're seeing a lot of major companies also now making commitments to go to using only electric delivery vehicles as well. Some people say electric cars are too expensive. This is Citroën. This is made in Europe. $6,000 US, and the French let 14-year-old kids drive this car, which I think is a great idea because it gets them used to electric. But it's great for cities, that especially in France where the roads are very narrow. But you've also got Chinese cars that are coming out now that are way cheaper than they're going to be the same price or cheaper than petrol cars, and then they will be way cheaper to run. So again, if you don't yet have a plan to switch to electric cars or trucks or vans, now is the time to start planning because it will save you money. Now, what we are seeing in a very big way around the world is basically companies going 100% renewable with all their electricity use. So RE100 is an initiative that's, even if you can't join, it's worth checking the website. They have over 420 really huge companies around the world who have said, we will go 100% renewable with all of our electricity use. Not by 2040 or 2050, right now. And so globally, 500 terawatt hours a year they use in electricity. That's more electricity than is used by France. And those businesses are all going renewable. This is a video I made. I started the Australian operations for RE100 and ran them for 4 years. I'll give you just one example. This is a 2-minute video, about a 1-minute video showing you how IKEA is going 100% renewable. And this is going to happen by next year. So all their delivery trucks by next year will be fully electric. Every IKEA store in the world will be 100% renewable. Every distribution center will be 100% renewable. And just check out the investment dollars they're putting in. Why are they putting in the investment dollars? Yes, they're helping the environment, but it's because they're saving a huge amount of money. Volume on, okay. We need some volume on the video, please, guys. This is definitely not the music. This is the lounge music for when we're having cocktails afterwards. And if it carries on too long, I'll start singing, which will clear the room. Okay, and that's the wrong slide. Okay, here we go. All right, let's go back a bit. And, okay. Let's test your skill sets. 1 sec. So you can see they're spending a lot of money.
And these are the kind of companies like Apple, Google, Coca-Cola, Microsoft. They are already using 100% renewable electricity. Unilever, Procter & Gamble, Lego, all of these companies are the biggest companies in the world. They're all going 100% renewable. I'll show you a 15-second TV ad. This is from Australia, from the biggest supermarket chain. They use 1% of Australia's electricity, and by next year, so it's only 9 months away, they're going to be 100% renewable. Green electricity going live by 2025. Every store and more. Growing green. That's today's fresh food people. So companies are also advertising it as well. So what can Armenia do? So my suggestion to Armenia is an idea I've got called Armenia 100. Basically, I want to see Armenia going 100% renewable with this electricity, not just for environmental reasons, not just for cost-saving reasons, but for defense reasons. And because if you think about it, other countries can stop gas coming to Armenia. Other countries can increase the price of gas coming to Armenia. So if they increase the price of gas, that means your cost of electricity goes up. It also means the cost of gas goes up if you're using it in your production. No other country can stop sunshine coming in Armenia. No other country can stop the wind blowing in Armenia. And no other country can stop Armenia storing all of that renewable energy and storing that hydropower that it's got. Battery costs have come down dramatically. So my advice to Armenia is get rid of gas absolutely entirely. Not just in your business, but in all of your power stations, because in Australia, that's where we're heading as well. Basically, in my view, Armenia should be 100% energy independent, because it will mean that for businesses and the economy, you are protecting it from increases in gas pricing. Now, South Australia, as an example, have just announced that they're going 100% renewable by 2027. And because they're using batteries, they're using wind, they're using solar, and their population is 1.8 million people. If they can do it by 2027, my challenge to Armenia is go 100% renewable by 2035. It's actually really easy to do because so many major banks and financial institutions around the world will throw money at Armenia, cheap money at Armenia, if you decide to do that. Like, this is Lisa Jackson, the global head of sustainability at Apple. She's someone I get on very well with. She says you don't have to worry about the cost of the sun. It's free. It's going to be there. Wind is going to be there. This is the most successful company in the world. Armenia should follow Apple's advice and go 100% renewable. And you should electrify everything. If you're using gas on anything, get rid of it. This is Australia. This is the brewery company. This is a food company. This is a bank. This is just one of their solar farms that they've got. This is Sun Metals. If you're in the metal game and metals game, this is a zinc producer. They want to do 100% renewable energy for all of their zinc. This is their own zinc factories at the top. They're expanding that. This is Armenia, a company called NEWS.am-인. I went to this facility. This is only about 45 minutes outside Yerevan. But you've got so much land here that you can't do anything with, but you can certainly put solar panels on it. And this is generating energy from the sun. No other country, no matter how much they hate Armenia, cannot stop the sun falling on you. And the good thing is we charge this car with those solar panels too. So that was another benefit. A third of our households have solar power in Australia. We need to see more of that happening in Armenia too. This is a government hospital. Most of the energy in that hospital is coming from solar. The Armenian government should have every hospital and every facility that it runs should have solar at this level, because it will save taxpayers money. But your business can also save money if it does the same. In France, the law is that if you have car parks, you have to put these solar power covers on. Now, this is a club in Australia that has 1,500 people in a night coming there every night. This is all solar panels. This provides 30% of the electricity for the club, and it saves them a huge amount of money. And so, companies are reducing their pollution. Now, I've only got about 5 more minutes to talk, but one of the ways I do this,
don't let the lack of budget get in the way. If you have no money to make the change, you can make the changes in a way that costs you no money. So back in 1992, I started a charity called Planet Ark. And rather than rely on donations, I thought, let's sell products in supermarkets that will reduce pollution. So I thought, let's tackle phosphates. So I had a range of cleaning products that had no phosphates in. And the head of the United Nations said, we need to make the environment sexy. And I thought, I know a guy who actually has male strippers. He runs the most successful male stripper troupe in the world, and they're all Australian. And I thought, I'll make a TV ad with these male strippers and get the message out there. This next ad is for the ladies, actually. Anyway, so I managed to buy $25,000 of advertising very cheaply. It was only going to be this Bold and the Beautiful soap opera that was really boring. But by sheer luck, the biggest sporting event of the year had to be moved because of rain. So the whole of Australia was suddenly watching the show that we had this advert in. And needless to say, this advert, 30 years ago, I made this advert and it caused a scandal. But when you watch it, remember that our sales tripled in 1 week. Tripled. Because the ladies happen to like what you're about to see. These low-allergy cleaning products from the environmental group are available exclusively at Coles. For all you ladies buying them, this is for you. Exclusively from Coles. There you go, that's Australian advertising for you. But the sales tripled. But what I found was that we only got a small amount of change. So basically, in 2011, I approached all the companies in Australia that make laundry powder, and I said, let's get rid of phosphates. It won't cost you any more money. It won't change the quality of the product. It will not change the way, the price of the product either, for you or for your customers. And so I managed to I had no budget, I could not get any political help. But the companies liked the idea, because I told them it would not cost them any more money. And in fact, environmentally, at no cost, they would massively reduce their impact. We would never have any more phosphate pollution. What Unilever did with this product is they found that the energy used to make the product went down by 30%. So in addition to helping our rivers, it also reduced the product. And as I said, there was no change in price or quality. And that was done with no budget whatsoever. So think about your own operations and think, what can we change where we don't have to spend any money? You know, how can we maybe redesign things, have new ingredients? Companies are greening their buildings. This is, in Australia now, you have all these new buildings with concrete and steel here in Yerevan, but we're going towards wood. This is super strong wood that is made from pine trees or eucalyptus trees, and it's glued together. It's called engineered timber. This is not a drawing, this is a real building. It's a hotel I've stayed in. We have multi-story buildings like this. This is entirely made of wood. No concrete, no steel, but it's sucked in, all of the trees have sucked in all that carbon, and now we're using this for multi-story buildings. Armenia needs to start looking at doing the same. Again, in closing, sustainable procurement, green up your supply chain. Apple now have told all of their suppliers, you have to go 100% renewable or we're not going to buy from you. So 300 companies that supply Apple, they're really big companies, they've all said, yes, we'll do it. And if the other 10% don't do it, Apple is going to sack them as a supplier. And so think about how you use your clout to do that. So that's just happening. Like Pirelli, for example, this is Formula One. All of the Formula One cars now are using FSC certified tyres. That means the tyres have come from sustainable sources and it's certified. So don't take people's word that it's environmentally good. See if they have any certification. And so basically, you know, if you're also supplying companies in Europe and elsewhere, they're going to start to ask you questions.
Prove to us that you are actually 100% renewable. Prove to us that your companies are sustainable, or they will stop buying from you. Okay, so that's really important. Again, this is, I'm closing this up now, but because Ara's giving me that look. Officeworks, which is a major office company, they now have 8,000 paper products. They're either recycled or they are FSC certified, which means Forest Stewardship Council. If you're not FSC certified, they will not buy your paper from you. The final thing is, the question I get asked is, very nice, John, but how do we pay for it? As I've shown with phosphate, you can change some things by just changing the ingredients. Talk to your teams about how maybe you can change the ingredients of your products, change the design. But if you then need to pay for new equipment to make it happen, Pact is the biggest packaging company in Australia. They got $420 million in bank loans at cheaper rates. Okay, and if you want to buy an electric car in Australia, you can get a bank loan that is 1 or 2% cheaper than your normal loan. So if you are a business in Australia and you want to go green and you want to green and clean your industry or your business, you can get cheaper money from the banks. And sometimes the government in Australia gives the banks money to lend cheaply. But all around the world, the pension funds, so many banking funds and investors have got cheap money available for people who want to make that change. So the last thing I'm going to say is it's a call to action. For every problem we have in the world, if you look at all the pollution you see above Yerevan, there's a solution for it, and it's a solution that will save money. Every problem that we see that your business causes environmentally, there's a solution. So let's implement them. Because if you're really serious, you're going to save money in the process of doing it. And at the end of this year, my new book will be coming out, and I'm going to work with Ara to see if we can get that translated to Armenian and given away free to businesses. So no matter whether you're a big business or you're just running a small garage, we want to make sure that the new book gets that free of charge here in Armenia. Final slide is, if you are interested in knowing more about what businesses are doing around the world, if you go on Twitter and you type in Smarter Futures, every day I'm putting up new things that businesses are doing, and hopefully it will give you ideas on how you can help be more sustainable but save money too. Thank you. We're now having a panel discussion. Yeah. Մենք սկսում ենք մեր երկրորդ եւ եզրափակիչ պանելային քննարկումը, որը անվանել են Կայուն զարգացումը անկայուն միջավայրի պայմաններում, եւ ներկայացնեմ մեր քննարկման մասնակիցներին
Պարոն Արթուր Մխիթարյանը Կոնվերսբանկի գործառնական դեպարտամենտի տնօրենն է, Ջոն Ջին արդեն բոլորը ճանաչեցիք, պարոն Արմեն Ստեփանյանը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կայուն զարգացման տնօրենն է եւ պարոն Լևոն Գրիգորյանը Յունիբանկի համապատասխանության գծով տնօրենն է եւ հիմա մի քիչ դժվար խնդիր ունենք, որ փորձենք նույնքան հետաքրքիր քննարկում ունենանք, քան աննային վարածներ, բայց նախքան մեր քննարկման անցնելը մենք մեր պատվարժան հյուրերից մեկի կողմից հարց ունենք եւ այդ հարցը վերցնենք, պատասխանենք եւ այնուհետեւ անցնենք քննարկմանը։ Ընտրում եմ այստեղ մոտեցնել միկրոֆոն պարոն Անանյանին։ Առաջին շարքը։ Կամ ես կփոխանցեմ, տենց ավելի արագ կլինի։ Շնորհակալություն։ Այսօր իրականում մենք հավաքվել ենք շատ կարևոր հարցի շուրջ եւ իմ հատուկ շնորհակալությունը Ջոն Դին եմ փորձում փոխանցել, բայց այնուամենայնիվ իմ հարցը հետեւյալն է. մենք ըստ էության հավաքվածներս մեծ ջանքեր են գործադրում եւ ֆինանսական կառույցները եւ միջազգային կառույցները, որպեսզի կարողանանք հաջողենք էկոլոգիային միտված ծրագրերի իրականացմանը։ Բայց իմ մոտ միտք առաջացավ, որ ենթադրենք մենք 8 միլիարդ ամբողջ մեր բնակչությունով հավաքվենք եւ այս նույն տեմպով փորձենք աշխատենք, չծխելով, էլեկտրոմոբիլներ վարելով, էկոլոգիական համակարգեր ստեղծելով եւ կատարելագործելով, բայց այնուամենայնիվ մենք հենց հիմա որ զրուցում ենք եւ այս մի քանի ժամ արդեն մենք քննարկումներ ունենք եւ այս պահին պատերազմներ են տեղի ունենում, գիտեք որտեղ եւ մի քանի տեղ, եւ արդյոք կա հաշվարկ, թե պատերազմի հետևանքով ինչ էկոլոգիական աղետներ են տեղի ունենում մեկ օրվա ընթացքում, եւ այդ 8 միլիարդով որ համախմբվենք եւ ամենօրյա աշխատանք տանենք այս ուղղությամբ, մենք այդ հետևանքները կարողանանք արդյոք չեզոքացնել։ Ու ենթադրենք Ճապոնիայի վրա նեյտրոնային ռումբ գցելույս երկու քաղաքները եւ հետագայում կա հաշվարկ, թե ինչքան տարիների ընթացքում դա չեզոքացվեց կամ արդյոք չեզոքացվեց, թե ոչ։ Հիմա սա իմ հարցն էր եւ երկրորդը դուք չեք գտնում օրինակ 8 միլիարդ մարդով եթե մենք հավաքվում ենք այնուամենայնիվ բոլորս միտված եւ ազնվորեն ուզում ենք այս միջոցառումները իրականացնենք, բայց աշխարհում գոյություն ունեն մի 10-15-20 հոգի մարդ, որ իրենց գործողություններով կամ իրենց որոշումներով մեկ օրվա ընթացքում ավելի մեծ աղետ են բերում երկրի վրա եւ մենք դրա դիմաց որևէ բան չենք կարողանում իրականացնել։ Ասեք շատ ծիծաղելի կլինի, օրինակ հիմա տանկեր կամ ռազմական տեխնիկա արտադրվի էլեկտրական շարժիչներով։ Իմաստ չկա, չէ՞, այսինքն այդ տանկ ավելի շատ ավերածություն անում, քան դրա էլեկտրական շարժիչ տված օգուտը կլինի։ Եվ ես ուզում եմ մի բան ֆիքսեմ, որ բոլորս իրոք եւ Արարատ բանկը մասնավորապես մենք մեր առաջ խնդիր ենք դրել, որ ֆինանսական շուկայում մեր 18 բանկերի մեջ մենք առաջատար դիրքեր զբաղեցնենք եւ ոչ թե գեղեցիկ փաթեթավորենք, որ մենք ամբողջ աշխարհի մեջ համայնք ենք եւ ուզում ենք ինքներս այդ միջոցառումները իրականացնենք, այլ իրականում ամեն մեկս մեր օրինակով, մեր վարքագծով նպաստենք էկոլոգիայի միտված բոլոր միջոցառումների իրականացմանը։ Բայց ես կուզեի, որ ավելի գլոբալ խնդիրներ լուծվեր աշխարհում եւ որևէ գերտերության ղեկավար այս մեր ներկաներից որևէ բանով առավելություն չունի։ Եթե հրահրվում են պատերազմներ, ապա այդ պատերազմները պետքա չեզոքացվեն, չլինեն։ Օրինակ, հանքարդյունաբերությունը պետք է 10 տարի դադարեցվի, ամբողջ սպառազինությունը պետքա դեմոբիլիզացվի եւ ուղղի, ասենք, նորից վերաձուլելով կամ չգիտես ինչ տնտեսություն ուղղելով, եւ ի վերջո մենք պետքա մի օր, ես օրինակ տեսակետ ունեմ եւ մոտ եմ արդեն նրան, որ իմ տեսակետը կարա դառնա համոզմունք, որ այնուամենայնիվ մարդ արարածը աշխարհի վրա օտար մարմին է։ Իր ծնված օրվանից մինչև հիմա մենակ քանդում, ապականում, վերացնում եւ բոլորս նաեւ մենք հիմա ուղղակի մոդելում մենք պետքա գնանք շատ կարեւոր հարցեր կա, ես ուղղակի այս հարցը չէի կարող չտալ, մի քիչ ելույթի նմանվեց, բայց հազար անգամ ներողություն։ Ի վերջո մենք կարողանանք ամբողջ ժողովրդով գանք մի կետի, որ բոլորս ապրենք եւ աշխատենք ի նպաստ եւ ապացուցենք, որ այս երկիր մոլորակը արժանի է մեր նման մարդիկ, որ ապրեն այս երկիր մոլորակում։ Շնորհակալություն։ John, would you like to quickly respond? Look, the simple solution there is what I've just shown. We don't have to worry about the 8 billion people. What we have to worry about are the people who have the ability to create change that is beneficial for the 8 billion
and helps those 8 billion massively reduce their impact. The key people who can do that are people in the business community. The key people who can fund that are people in the banking community and other institutions who can, give cheaper money to companies to create change. So, for example, when I got rid of phosphates in all the laundry detergents in Australia, that means there are 2 billion washes every year that have no phosphate in. That didn't cost me anything to change. The only people I had to convince were about 18 people. Those 18 people were the people who bought the laundry detergent in supermarkets, and they were the managing directors of the company that made the laundry detergents. So what we have to look at, what is the simplest, quickest, easiest, cheapest way to create the change we need to see? And then figure out what is the minimum number of people we need involved to create an alliance to create that change. And so that's what I do, and that's what we see with things like RE100. 420 massive companies going 100% renewable. And then just one of those companies, Apple, has got 300 of their suppliers to agree to go 100% renewable as well. So we need to repeat that model in all parts of the economy. But what we need to do is to make sure that there is a level playing field. So if you have a company in Armenia that's doing really well, it's doing the right thing, it's doing good, the government needs to ensure that if that company is able to carry on making money by doing good and helping the environment, helping society, what can the government do to make sure that all the competitors are doing the same thing? So that because one company is doing it well and still making money, can the government help to make that the norm? And so I think a lot of businesses can create, I've seen many businesses creating change without any government involvement. But if the government can help to make it easier for businesses, like making it easier to buy electric vehicles or make it easier to get equipment that reduces pollution, then great if the government can do that. But the biggest drivers, the quickest way to do it is to get business to do it. And hopefully what I showed you today is that businesses around the world are doing it, but businesses in Armenia can do a lot more, a lot quicker to create the change we need to see. Thank you, John. Քանի որ մենք խոսելու ենք անկայուն միջավայրի մասին եւ հասկանալի է, որ անկայուն միջավայրը չի սկսվել մի քանի տարի առաջ եւ երևի երկար է շարունակվելու եւ մեր տարածաշրջանում եւ գլոբալ, բայց այդ անկայունության պայմանական նշաձողը սահմանենք 2020 թվականը, դա նախ COVID-ի համավարակն էր, հետո պատերազմներ եւ այն անկայունության շրջանը, որը մենք այսօր ապրում ենք եւ ունենք բազմաթիվ անվտանգային մարտահրավերներ, նախքան բուն, ESG-ին անցնելը ես քննեի մեր մասնակիցներին ուղղակի փորձել այս վերջին 4 տարվա ընթացքի ազդեցությունը ձեր ընկերությունների, կազմակերպությունների վրա, ենթադրում եմ, որ եղել են եւ մարտահրավերներ, բայց ուզում եմ հուսալ, որ եղել են նաեւ ձեռքբերումներ, պարոն Մխիթարյան, ձեզնից երևի սկսենք։ Հիմնական հարցերն է, արդյոք Ակշի եկազմ ցանցվականից հետո սկսած է ավելի ակտիվ այդ ամեն ինչ ավելի արագացված տեմպով գնաց, որովհետև մինչև հետո բոլորը մտածում էին տեխնոլոգիաների օգտագործման մասին, բոլորը մտածում էին ավելի օպտիմալ կազմակերպման մասին իրենց բիզնես պրոցեսները, բայց 20 թվականը ստիպեց, որպեսզի բիզնեսները, հիմնական բիզնեսները ավելի արդյունավետ ու ճանապարհներ գտնեն իրենց բիզնես պրոցեսների կառուցման համար։ Դա ցույց է տալիս, որ այդ անկայուն վիճակները, դա եւ բնության օրենքն է այդպեսին, որ անկայուն վիճակներում երբ ստիպված լինում է գտնել ոչ ստանդարտ լուծումներ, որը կլինի ավելի արդյունավետ եւ որը կլինի ավելի հարմար բոլորի համար։ Բոլորի համար ասելով տվյալ դեպքում մենք նկատի չունենք տվյալ բիզնեսի համար, այլ նաև իր հաճախորդների այն միջավայրի, որտեղ ինքը գործում է եւ ընդհանրապես հասարակության համար։ Նույն տեխնոլոգիաների զարգացման հետ կապված, օրինակ եթե վերցնենք մինչև 20 թվականը ոչ մեկ չէր մտածում, որ կարելի է տնից աշխատել։ Տնից աշխատելը դա վերում է ինչի, վերում է օֆիսը չի աշխատում, չի վարվում եւ այլն, բայց տան նստելով այսպես թե այնպես այդ ծախսը անում ես։
դու փողոցներում մեքենա չես վարում, եւ այսինքն դա բերես նրա, որ մի ծայրահեղություն էր տնից աշխատելը, մյուս ծայրահեղությունը օֆիսից աշխատելը։ Հիմա արդեն այդ երկու տարբերակ ունենալով բիզնեսը որոշումներ կայացնում է, թե որ տարբերակը կամ որի խառնուրդն է օգտագործելու։ Եվ դրա արդյունքում է երևի թե, որ վերջի ինդեքսները, վերջի հետազոտությունները ցույց են տալիս, որ ամբողջ աշխարհում երևի վստահությունը դեպի բիզնեսի ավելի բարձր է շատ դեպքերում, քան վստահությունը դեպի կառավարություններին, թե դեպի պետական մարմիններին, այսինքն ավելի կայուն եւ հետեւական որոշումներ կայացնում բիզնեսի կողմից, քան կառավարությունների եւ պետության կողմից։ Պարոն Գրիգորյան, ձեզ խնդրեմ Յունիբանկի օրինակով։ Ես իհարկե նույնպես չկրկնվելու համար կրկնվեմ, կասեմ, որ ամենամեծ ձեռքբերումներից մեկը նաև այդ հեռավար աշխատելու մշակույթի ներդրումն էր, որը որ ավելի ճկուն դարձրեց աշխատանքային ռեժիմը, իսկ հաճախորդների առումով իհարկե ունեցանք ձեռքբերում եւ ես կնշեմ վստահության ավելացումը։ Այս 4 տարիների հաճակատագրական տարիների ընթացքում մենք ոչ միայն չկորցրեցինք հաճախորդներ, այլ ներգրավեցինք հավելյալ միջոցներ, ինչի մասին խոսում են թվերը, օրինակ ավանդային պորտֆելի 35%-ով աճը 20 թվականի եւ 23 թվականի համադրությամբ, պարտատոմսերի թողարկված պարտատոմսերի տեղաբաշխումը հաշված օրերի ընթացքում փետրվար ամսին մենք շուրջ 2 միլիարդ դրամի պարտատոմս անմիջապես տեղաբաշխեցինք, դոլարայինները դեռևս ընթացքի մեջ են մինչև մարտի 15-ը։ Այսինքն դրական ազդեցություն իհարկե հաճախորդների վստահությունն է։ Պարոն Ստեփանյան, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինետը առհասարակ ինքը բացառիկ ընկերություն է եւ որպես խոշոր աշխատատեղեր ապահովող եւ որպես երկրի թիվ 1 հարկատու եւ նաեւ այն պատճառով, որ ընկերությունը գտնվում է այն տարածաշրջանում, որը մենք գիտենք, որ բավական պոտենցիալ վտանգների է ենթարկվում եւ այս առումով կարծում եմ, որ ձեր դիրքը եւ ձեր փորձառությունը եւս բացառիկ է եւ կխնդրեի այդ տեսակետից փորձեիք ներկայացնել վերջին տարիների աշխատանքը։ Շնորհակալություն հարցի համար, նախքան անդրադառնալը տարածաշրջանի անվտանգային խնդիրներին, երևի հարկ է անդրադառնալ վերջի 4 տարիների ընթացքում ինչ ցնցումների միջով անցավ թե երկիրը, թե ամբողջ մոլորակը եւ օրինակ կոവിഡ്ը առաջ փորձություն եցել մինչեւ պատերազմը, որ բոլորս դրանով անցանք եւ շատ հանքարդյունաբերական կազմակերպություններ, ինչպես դրանք բարվեցին կոവിഡ്ի հետ, այսինքն այդ ռիսկերը ոնց կառավարեցին, իրականում համարում են որպես տեստ կամ ինդիկատոր եւ հանքարդյունաբերությունը ներողություն խնդրում եմ բառի համար, ոնց որ շանս ունեցավ ստար խոսքից անցնել գործի եւ այո մեծ պանդեմիայի պես ռիսկերի ժամանակ շատ մեծ կազմակերպություններ գլոբալ, դա կլինի անգլոգոլդը կամ մնացած կազմակերպություններ, որոնք օրինակելի բարբերակերպ ցուցադրեցին եւ այո, երբ որ մենք ասում ենք որ մարդու կյանքը կարեւոր է եւ կարող են իսկապես կանգնեցնել արտադրությունը, դա տեղի ունեցավ եւ հանքարդյունաբերությունը ցույց տվեց, որ կրիզիսների ժամանակ այո իր խոսքի հետևում կանգնած էր եւ կոവിഡ്ը ինչքան վնաս տվեց, բայց նաև հանքարդյունաբերությունը կարողացավ ցույց տալ, որ այո, մենք մեր քննիների հետևից գնում ենք։ Պատերազմը հերթական փորձություններ, որ Հայաստանի Հանրապետությունը անցավ եւ ամբողջ հանքարդյունաբերությունը անուղղակի եւ անուղղակիորեն առնչվեց, սկսած ամեն ինչ-որ մեքենաների տրամադրելով, աշխատուժի կորուստով, որը այդ ոնց որ ուսոսի տված կառավարության հետ աշխատում ենք, թե մեքենաների տրամադրումը, թե բուժ օգնությունը, թե նյութերի մատակարարումը, բոլոր տեսանկյունից, անկախ նայած դա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատներ, թե մնացած բոլոր մեր գործընկերները եւ ես այդ տարի աշխատում էի մեկ այլ ընկերությունում, Լիձեն Արմենիայում, անկախ չափից եւ խնդիրներից բոլորը համարժեք ոնց որ այդ մեկ այլ կրիզիս մեկ տարվա ընթացքում որպես ոլորտ կարողացանք անցնել եւ դրանից հետո հաջորդեցին այլ խնդիրներ արդեն անվտանգային խնդիրներ
որ էլի անմասն չենք կարող մնալ որպես ոլորտ, զուտ մենակ այն պատճառով շատ մեծ ենք, հա, եւ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը լինելով համար մեկ հարկատուն եւ ամենամեծ աշխատատեղ, ամենաշատ աշխատատեղեր ունեցող կազմակերպություն, շուրջ 4600 հոգի աշխատատեղ ունեցող, չհաշված կապալարող կազմակերպությունները, արգասում եք ինչ մարտահրավերների միջով անցավ եւ հարաբերական հաջողություններով, եթե կարելի հաջողություն համարել, հաղթահարվեցին այդ բոլոր մարտահրավերները։ Երեք ինչ հանքարդյունաբերությունը այն ոլորտն է, որ մարտահրավերները անկախ հենց խաղաղ իրավիճակը, թե կովիդ կա, պանդեմիա կա, թե չէ, ինքը հենց մարտահրավերային ոլորտ է, դա 1-2 տարի անցկացնելուց այդ ոլորտում արդեն իմունիտետ է ձեռք բերում եւ մարտահրավերին եւ կրիզիսներին արդեն ուրիշ աչքերով ես նայում, ավելի սառը, եւ միգուցե դա է պատճառը, որ ավելի հեշտ է հաղթահարվում, որովհետեւ արդեն այդ իմունիտետը ունես, արդեն չես վախենում, պանիկայի մեջ չես ընկնում, այլ սառը սկսում ես պլանավորել քո աշխատանքը։ Դեռևս մեծ շատ աշխատանք կա անելու, երևի ամենավերջինը ցնցում այն, որ համ շատ էմոցիոնալ էր, համ բան, դա այդ տեղահանման process-ը սեպտեմբերին, որ հենց մեր մարզով անցավ ու չէր կարող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը տեղյալ դերակատարությունը չունենար, դա երևի ամենավերջինն էր, իր ծավալով, թե աշխատանքի անհրաժեշտությունը եւ թե իհարկե էմոցիոնալ շատ, ինչքան էլ պատրաստ ես իմունիտետ ես ձեռք բերում, բայց այդ օրերը իհարկե էմոցիոնալ մեծ ցնցումներ է սարքում։ Երևի այդքանն էր հիմա, հա, եւ դրանից բիզնեսը միայն ուժեղանում է, որտեղ ցանկացած մարտահրավեր նոր հնարավորություններ է ստեղծում, ցանկացած մարտահրավեր ցույց է տալիս եւ որտեղ են ձեր բացերը, որտեղ կան թույլեր եւ կազմակերպություն, որ ունի ճիշտ կառավարման համակարգ, միանգամից ուշադրություն են դարձնում այդ բացերին, այդ գեփերին ու շատ արագ նա իր կառավարման մեթոդներով, գործիքներով սկսում է հաղթահարել։ Երևի այդ շնորհակալություն եւ ուզում եմ մեկ հարց Ջոնին տալ։ Ջոնը վերջին անգամ Հայաստան էր եկել 5 տարի առաջ, գրեթե 5 տարի առաջ 2019 թվականի հունիսին եւ ասաց, որ բավական փոփոխություններ է տեսնում այս 5 տարիների ընթացքում, բայց մի քանի օր առաջ, երբ մենք երեկոյան ընտրում էինք, ես մի բան ասացի, որ դու նաև պետք է հաշվի առնես, որ դու մի փոքր այլ երկիր ես եկել եւ սա այն Հայաստանը չէ, որտեղ դու եկար 2009-ին, 2013-ին, 2019-ին, որովհետեւ այն երկիրը ինքը հաղթող երկիր էր եւ ինքը եւ դրանից ելնող մի շարք հանգամանքներով հիմա մենք ցավոք սրտի մի փոքր այլ իրավիճակում ենք։ Ոստի երկու հարց է, առաջինը որոնք են այն փոփոխությունները, որոնք իսկապես նկատելի են եւ արդյոք նկատել է այդ հոգեբանական փոփոխությունը մարդկանց, դրանք կարող են բիզնեսմեններ լինեն, կարող են պարզապես մարդիկ լինել, ում հետ ինքը առնչվել է այս մեկ շաբաթվա ընթացքում։ Well, look, I'm socialized with lots of Armenians, and one of my absolute best friends is Armenian, who's here today in Australia. So I saw firsthand the impact on the Armenian community in Australia, and I've been coming here since '89. We were all upset by what happened. It was a huge shock. But a country defines itself by how it picks itself up and moves forward. And I think what a lot of Armenians don't realize is how good certain things are in this country. In the last 5 years, as an example, the quality of the restaurants and cafes in Yerevan now, it's way better than Sydney. You have better food than Sydney. You have as good a food as London. And so there, when Armenia sets itself up to do the best it can beat the world. All right, and we've seen it with the restaurants you and I have been to. It really is better than Sydney. And, I can eat better here than I can back in Sydney, and the quality of the food is better. I think also what we need to think about is, yes, it's been a shock, but I think what we need to think about going forward is how do we protect the country? Hence my idea of Armenia 100. I think the problem we've had in Australia, we've had a similar issue with gas. We actually own our own gas, but for many businesses, the price of gas has tripled. So what we need to do is not just defend Armenia,
we need to also defend businesses from price shocks that could come from gas. Because in Australia, we've had really big businesses go bankrupt because the gas price has gone up very quickly. So hence what we're now looking at in Australia is to electrify everything. Anything that did need gas, we get rid of it. Even though we're a major gas exporter, we want to defend the business base. And I think if we go 100% renewable in Armenia, it means nobody can pressure Armenia using gas. No one can increase the price of gas. And so that's an area I think is, what is the learning from the last 4 years going forward for the next 4 years? I think also with mining, there's huge opportunities. You know, Australia is a massive mining country. Our mining industry is very, very big. And we have a billionaire in Australia called Andrew Forrest. And I think he's a really good role model, you know, for the mining industry, because he's focusing on how can we use mining to create the new clean green economy. How do we use hydrogen more with steel? You know, that we're making steel. So in South Australia, they're now having green hydrogen, where you use water and solar to create green hydrogen, put it into the steel process, you have green steel. And that's what companies like Apple are asking for. So I think Armenia needs to look at the last 4 years, look at what went wrong, but also, and then learn from that in the next 4 years moving forward. But I think also we should acknowledge the economy has grown enormously in Yerevan. I think Armenians often that I meet sometimes look at the negative too quickly when there are some really positive things happening in the economy. That does not mean, however, that we can't do better. I've been out in Gyumri seeing the music school that you and I built. There's still too many people living in poverty in some of the regions. So I think we need to focus on strengthening business, making business more efficient, making it more resilient, making it cleaner and greener so that it can compete internationally. And I think we should be looking at how we make businesses more efficient so we create more jobs, we create more profits, and sustainability can do that. Thank you. Կարծես բոլորս համակարծիք էինք, որ մարտահրավեր լինելով հանդերձ կարող են նաև խթանել փոփոխությունները եւ երեքդ փաստեցիք, որ փաստացի ձեր ընկերություններում, ձեր կազմակերպություններում այդպես էլ եղել է եւ հիմա եթե փորձենք կոնկրետանալ ESG նպատակների վրա, կարող ենք ասել, որ այստեղ եւս դա աշխատում է եւ ESG օրակարգը, որը նախկինում միգուցե պարտադրված բաներ կամ մի բաներ, որը անհրաժեշտ էր օրինակ արտաքին ֆինանսավորում բերելու համար, գնալով դառնում է ավելի գիտակցված, թե օրինակ բանկերի դեպքում բանկերի համար, թե նրանց վարկառուների համար։ Արդյոք այդ փոփոխությունը իսկապես տեսանելի է։ Շարունակություն նախորդ իմ խոսքի, ավելի շատ կենտրոնանանք արդեն կոնկրետ մեր բիզնեսի, մեր բանկի վրա։ Վերջի 2 տարվա ընթացքում, 2-3 տարվա ընթացքում բանկը ձևավորել մոտ 5 միլիարդ դրամանոց պորտֆել, որը հիմնականում վարկավորվել են հաճախորդները, որոնք հենց այդ շրջանակի մեջ են գտնվում, հա։ Դա օրինակ բանկը ֆինանսավորել է առաջի ֆոտովոլտային էլեկտրակայանը, հա, մեծ ծավալով հիպոթեկային, էներգարությունավետ հիպոթեկային վարկավորում է իրականացնում, ագրո ոլորտում ֆինանսավորում է իրականացնում, որը առավել կայուն զարգանող ագրոուղղություններն են, մոտ 5 միլիարդ դրամի պորտֆել։ Դրա արդյունքում է բանկը 2 անգամ մեջ արժանացավ Վերակառուցման զարգացման բանկի, Եվրոպական բանկի մրցանակի համապատասխան։ Ինչ վերաբերում կոնկրետ մենք չենք ձգտում սերտիֆիկացվել, կարողանանք եւ այլն, բայց մենք մեր գործողություններով մենք հասարակ բան մենք արդեն կարողանում ենք մեր հաճախորդներին ներգրավել առանց բանկ հասցնելու։ Հաճախորդը կարող է տանը նստած, չգիտեմ, բազմոցին դառնա մեր հաճախորդը։ Պետք չէ որպեսզի թուղթ լրացնի, պետք չէ որպեսզի գա թղթերը ստորագրի։ Մենք իրականացնում ենք բիզնես պրոցեսների արդյունավետություն եւ օպտիմալացում։ Դրա արդյունքում մենք բերում ենք առնվազն հասարակօրինակ թղթերի նվազեցման, բայց ոչ թե թղթերի նվազեցման օգտագործման
ֆոնդը փոքրացնենք 2 էջի տվյալ տրամաբանական նվազեցման, որի արդյունքում վերջի 2 տարվա ընթացքում մոտավորապես պոտենցիալ 25% թղթի ծախսի նվազեցում է տեղի ունեցել բանկում։ Մյուս բանը, որ արվում է այդ օպտիմալացման արդյունքում, մեր աշխատակիցները դառնում են արդեն ոչ թե բիզնես պրոցեսի մասնակից, այլ դառնում են բիզնես պրոցեսի կառավարող, ինչը հնարավորություն է տալի մեր աշխատակիցներին ավելի շատ օգտագործել մտածելու ունակությունները, իրանց ստեղծագործ ունակությունները, ինչը դա ավելի շատ է արագացնում այդ ավտոմատացումները, աշնանության բարձրացումը եւ այլն, երբ որ աշխատակիցը պարզապես ստեյցը է դնում, ժամանակ էլ չունի մտածելու։ Իսկ երբ որ պրոցեսն է կառավարվում, ինքը տեսնում կարելի է այս բաները սենց անել։ Այսինքն մենք մեր աշխատակիցներին խթանում ենք, որպեսզի իրանք ավելի շատ ժամանակ ծախսեն մտավոր եւ ստեղծագործ աշխատանքի վրա։ Դա եւս մեկ ուղղություն։ Մյուս ուղղությունը, որը մենք նայում ենք եւ այդ արդյունքն են նաեւ այդ ամեն ինչի, օրինակ մենք իրականացնում ենք ծառայությունների փաթեթային տրամադրում մեր հաճախորդին, որը վերում է նրան, որ մեկ գործողությամբ, մեր հաճախորդը մեկ գործողությամբ, բանկը մեկ գործողությամբ միանգամից տրամադրում է մի քանի ծառայություն մեր հաճախորդներին, ինչը նույնպես վերում է, եթե զուտ գանք էկոլոգիական հարցին, բերում ենք, չգիտեմ, թղթի նվազեցման, էներգիայի ծախսի նվազեցման, հեռահար սպասարկման արդյունքում հաճախորդը չի գալի բանկ, մեքենա չի վարում, բանկում տարածք չի զբաղեցնում եւ այլն։ Մոտավորապես, եթե փորձում շատ հակիրճ, չեմ ոնց է հակիրճ չստացվեց, բայց ինչևից է։ Ու ESG տեսանկյունից, եթե նայենք այդ միջազգային շուկաներում ներդրողների վարքագիծը, այսօրվա դրությամբ երևի թե ըստ որոշ հետազոտությունների մոտավորապես 80%-ը այսպես կոչված միլիոնների, իրանք բացի բարձր եկամտաբերությունից նաև զուգահեռ դիտում են ներդրող ընկերությունը, որքանով է կանաչ։ Եվ եթե իրար, ասենք ասենք, կանաչ չի, բայց բարձր եկամտաբերություն այնուամենայնիվ հրաժարվում են ներդրումները կատարելուց։ Նույնը ուզենք թե չուզենք, բայց բանկերը նույնպես ֆինանսավորումը իրականացնում են այդ ուղղությամբ։ Մենք լինելով ամբողջ գլոբալ տնտեսության մի մաս, մենք ուզենք թե չուզենք նույնը պետք է անենք։ Եվ դա այսօրվա ապրելակերպն է դառնում։ Պարոն Գրիգորյան, մի հարց ձեզ, նախորդ ամռանը Յունիբանկի վարչության նախագահը հարցազրույցներից մեկում ասել էր, որ վարկային պորտֆելի ավելի քան 85%-ը համապատասխանում է կանաչ ֆինանսավորմանը, որը բավական ազդեցիկ թիվ է, եւ խնդրեի ներկայացնեիք ինչպիսին է դինամիկան եղել, հասկանալի է, որ դա մեկ օրում, մեկ տարում չի ձևավորվել եւ որն է վերջնական ամբիցիան, այսինքն արդյոք այդ թիվը կարող է եթե 100 չդառնա, բայց մոտենալ 100-ին։ Իհարկե Յունիբանկը ձգտում է բարձրացնել այդ թիվը, ես պետք է նշեմ, որ տարիների վեր մենք իրականացրել ենք թղթի օգտագործման նվազեցման քաղաքականություն, մասնավորապես ներքին փաստաթղթաշրջանառությունը մեր ամբողջությամբ էլեկտրոնային է արդեն մի քանի տարի է։ Մենք ունենք մեր հայեցակարգը Green Bond Framework, որը ուրախությամբ պետք է նշեմ, որ արժանացել է ուրեմն Sustain Analytics միջազգային հեղինակավոր կազմակերպության գնահատականին, առայն որ համապատասխանում է միջազգային չափանիշներին, այդ թվում 2021 թվականի Green Bond սկզբունքներին։ Եվ մեր թողարկվելիք Green Bond-երի, այսպես ասած, ներգրավված միջոցները 100%-ով ուղղվելու են այնպիսի ոլորտներում նախագծերի ֆինանսավորմանը, ինչպիսիք են էներգոարդյունավետությունը, գյուղատնտեսության ոլորտում բնական ռեսուրսների ճշգրիտ, ավելի օպտիմալ օգտագործման ուղղված նախագծերին, ջրային ռեսուրսների մաքրմանը։ Այդ առումով ունենք բավականին ամբիցիոզ, այսպես ասած, նշաձող, որին ձգտում ենք հասցնել, թեև եթե 100% չլինի, այո, գոնե ձեր կողմից մատնանշված 90-95%-ին հասնենք։ Պարոն Ստեփանյան, ԶՊՄԿ-ն որոշ իմաստով առաջամարտիկի դեր է ստանձնել եւ առաջին անգամ
2022-ին դուք հրապարակեցիք կայուն զարգացման հաշվետվությունը, երկրորդը եղավ 2023-ին եւ ինձ հետաքրքրում է այս հաշվետվության հրապարակումից եւ հանրությանը ներկայացնելուց հետո ինչ է տեղի ունենում եւ կիրառական նշանակությունը, այդ փաստաթղթի, այդ հաշվետվության ձեր հետագա աշխատանքում ինչն է փոխվում, ինչն է շտկվում, ինչպես եք դուք այդ փաստաթուղթը կիրառելի դարձնում։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, ամենակարևոր մարտահրավերներից գլոբալ, որ նմանդ մեր ոլորտը, որ առնչվում է, անկախ հենց Հայաստանում, թե այլ երկրում, դա թափանցիկությունն է եւ վստահությունը մեր ոլորտի հանդեպ։ Այդ երկու ամենակարևոր ու ամենամեծ մարտահրավերներն են, որ մեր ոլորտը այսօր առնչվում եւ ամեն օր առերեսվում է դրա հետ։ Եվ թափանցիկության համար տարբեր գործիքներ կան եւ հանրային հաշվետվողականությունը դրանցից մեկն է։ Եվ կայուն զարգացման հաշվետվությունը, որը մենք արդեն երկրորդ տարին անընդմեջ հրապարակում ենք, դրա վառ օրինակն է։ Այսինքն մենք բաց համարձակ ձևով խոսում ենք թե մեր ձեռքբերումների, թե եւ մեր խնդիրների մասին այդ ոլորտում։ Եվ կա մի բան, եւ դա նաեւ օգնում է, եւ քանի որ մեր ոլորտը նաեւ համարում է գերերի ոլորտներից է, որը մանիպուլացվում է տարբեր խմբերի եւ օղակների կողմից, դու ես պատմում քո պատմությունը եւ արդեն նույնիսկ մանիպուլյացիան քո պատմության շուրջ է լինում, որը չասեմ ինչքան է օգնում, որովհետեւ ամենաթիրախավորված ոլորտներից մեկը երևի աշխարհում հենց հանքարդյունաբերությունն է եւ կարծրատիպերը եւ միֆերը իհարկե շատ են պատտվում։ Այս երկու հիմնական բանն է։ Դա ոնց է օգնում բիզնեսին, բայց նաեւ չմոռանանք, որ դա նաեւ այսօր գործելակերպի մեր ոլորտում եւ մնացած բոլոր ոլորտներում արդեն ընդունված ձևաչափ է։ Ինչու մենք այդքան էլ առաջամարտիկ չենք եղել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատով կայուն զարգացման հաշվետվություններ հապարակելուց, հենց առաջ այլ կազմակերպություններ հենց հանքարդյունաբերության ոլորտում արել են։ Ասեմ, որ Լիձեն Արմենիա կազմակերպություն դեռևս 16 եւ 17 թվականների հաշվետվություններ, նույնիսկ շինարարության փուլում պատասխանատվություններ, որ շատ հատուկ են կազմակերպություններ հանքարդյունաբերական, որ Գրինֆիլդում հանքարդյունաբերության փուլը այդպես բաց թափանցիկ ներկայացնում է եւ Հայաստանում այդ նախադեպը արդեն ստեղծվել էր տարիներ առաջ։ Իսկ դրանից առաջ Դանձի Precious Metals-ներ հրապարակե, բայց ավելի կորպորատիվ էր, Հայաստանը մի քանի էջով էր նշվում։ Հենց Հայաստանի հանքարդյունաբերական պրոյեկտ արդեն մենք առաջամարտիկը չենք։ Սակայն առաջամարտիկ ենք որպես կազմակերպություն մեկ այլ ձևաչափով, դա TCFD-ի իր առաջարկություններն են, որոնց հիման վրա մենք կատարեցինք հետազոտություն եւ այդ հետազոտության արդյունքները ինտեգրեցինք մեր ESG հաշվետվության մեջ։ Այդ հարցում մենք առաջամարտիկն ենք, թող ինձ ներեն բոլոր այն կազմակերպությունները, որոնք դա հրապարակել են եւ ես դրա մասին չգիտեմ, ինչքանով ես եմ տեղյակ, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը այդ ձևաչափը առաջինն է Հայաստանում օգտագործել։ Այդտեղ մենք առաջամարտիկ ենք, այս տարի մեկ այլ ձևաչափ ենք ուզում, եթե հասցնենք հաջողությամբ, դրա մասին էլ մենք մեր ESG ընդհանուր հաշվետվության մեջ կհրապարակենք, եւ եթե հաջողվի, արդեն կպահպանենք այդ առաջամարտիկի եւ լիդերի դերը, ամենևին չենք ուզում ստանձնել այդ լիդերի դերը, սակայն գիտեք ինչ է կազմակերպության մեծությունը արդեն նաեւ լրացուցիչ պարտավորությունը եւ թելադրում է, որ մանգաս տենց լիդերին պատե ֆորմատներ ձևաչափել եւ դրանով հանդես գաս հանրության մեջ մեծությունը պարտավորեցնող է լավ տեսանկյունից։ Կարևոր մենք այդպես եզակի դեպք է, որ Հայաստանում որևէ քննարկման ժամանակ հարթ համերաշխ մայնինգի ներկայացուցիչը եւ բնապահպանը միմյանց կողքին նստած են, ես ուզում եմ Ջոնին այսինքն մի բան ասել եւ Ջոնին հարցնել մանիպուլյացիաների մասին։ Պարոն Ստեփանյանը որ հիշատակեց, ցավոք այո, մենք հաճախ ունենում ենք իրավիճակներ, երբ որ շատ մարդիկ, որոնք անհասկանալի եւ իմ կարծիքով երբեմն օտար օրակարգեր սպասարկելով մայնինգի դեմ են հանդես գալիս եւ ցավոք սրտի շատ քիչ են օրինակները, երբ իսկապես կառուցողական երկխոսություն է եղել բնապահպանների եւ մայնինգ ընկերությունների միջեւ
Արդյոք Ավստրալիայում կա նման իրավիճակ, թե այնտեղ կա ինչ-որ մի կայուն ձևաչափ, որի շրջանակում բնապահպանները եւ հակարդյունաբերական ընկերությունները շփվում են, քննարկում են, պարտադիր չէ որ միշտ համաձայնության գան, բայց արդյոք նման խնդիր կա։ There's a simple answer to that. There are very good miners around the world, and there's some very bad miners around the world. And the positive thing is a lot of mining companies in Australia are heading in the right direction. And a lot of metals companies that rely on the mines are also putting a lot of effort. We saw Sun Metals, who are the biggest zinc manufacturer in Australia. So they rely on mining. They're going 100% renewable with all their electricity. And between us all, we're all working together to get the absolute very best outcome. So we shouldn't, so we know that when mining companies collaborate with other companies to get the best result, we can definitely achieve that. That doesn't mean that every mining company, we both know that there are companies around the world that are often polluting, they're ignoring local environmental laws, if those environmental laws even exist. But I think what Armenia can do in this regard is look to best practice. What is the best practice for mining? Because there are certain materials we have to have for the transition to the cleaner way of doing business, the clean world that we absolutely have to have. And we need a successful mining sector that is operating as clean as possible and collaborating with its customers to make sure that from the very moment you dig something up to the moment when it's turned into a product, that is done with the minimum environmental impact. Is that possible? Absolutely, we know it can be, but we need to make sure that everybody is doing that. So, regulations that help achieve that are always a good thing, but I think that a lot of financiers of mining entities, the markets, the customers, they also want to make sure that the mining companies they're dealing with are doing the right thing. And when they do, and they're paying lots of tax, they can play a very, very useful role in society. But we do need to make sure that all mining, no matter where it's done, is done with the least impact on the environment. That doesn't always happen, which is why you do sometimes get, some environmentalists have, conflicts with mining companies, but when mining companies do it well, they do it really well. Thank you. Արդեր ունենք լսարանից։ Խնդրեմ։ Այստեղ կմոտեցնեք։ Ունենք միկրոֆոն դալիճում։ Այստեղ առաջին շարք։ Երկրորդ կներեք։ Ես երկու հարց ունեմ։ Առաջի հարցը դա կապված է renewable energy-ի, այսինքն խնդիր չի, որ այսօր ոչ մեկին պետք չի բացատրենք, թե ինչքան կարևոր է եւ դա է ճանապարհը, բայց դրա սահմանափակումը շատ լուրջ սահմանափակում ունի բաթերիների հարցում, այսինքն ինչպես ստեղծած էներգիան կարողանանք պահպանենք, որտեղ կա ձմեռ կամ գիշերներ, երբ որ արևը չի կարող օգնել, եւ ճիշտ ասած բաթերիները այսօր ոնց են ասում prohibitive, արգելող են, որ կարողանանք շատ ավելի լայն օգտագործեք renewable energy-ին։ Ինչ կարծիք կա, ոնց ենք անելու, որ բաթերիները դառնան ավելի հասանելի։ Դա առաջի հարցն է։ Երկրորդ հարցը, իհարկե renewable energy-ին, energy sector-ը շատ կարևոր է, բայց կարծեմ ամենամեծ ածխաթթու գազ արտադրողը դա ցեմենտն է եւ ամռանը, որ իսկ Հայաստանը ամբողջ շինարարությունը բետոնային շինարարություն է եւ դրա դեմ պայքարելը կարծեմ շատ ավելի դժվար է, քան ասենք renewable energy-ին մյուս տեսակ էներգիներից ստանալը։ So in reply to your issue about batteries being prohibitive, you just have to look at the last 5 years, and battery costs and battery production has gone up dramatically around the world. And we need to look at solar power as an example of the kind of cost savings, cost reductions that we will see. 10 years ago,
solar was more expensive. In the last 10 years, the cost of solar has come down by 90%. In some cases, on really big rollouts of solar farms, it's come down even more than that. If you're operating solar farms at scale, it's enormous. But I've got a map of Australia right now where it's a battery map of Australia. And we know it makes financial sense to put batteries there. Originally, we were going to have pumped hydro. We have some pumped hydro storage, but the cost of batteries is coming down because there's so much development in the battery space, that cost keeps coming down. And so South Australia is a good example where they've got, they were the first to have a grid-based battery. That grid-based battery has made really good profits. Okay, so your argument that batteries are prohibitive, I don't agree with it because I've seen the profits being made by battery companies and I've looked at where batteries on the grid are going. That makes a lot of sense. The great thing Armenia has too, it has hydro. Okay, we've got nuclear here as well, which while it's still there and is still able to be used safely, that can really help with the transition as well. So I think Armenia is in a really good position having so much hydropower. I think that will help provide baseload power matched with solar, matched with wind, then with battery storage. Armenia could be 100% energy independent by 2035 very easily. I've seen it, I've worked with the biggest companies in the world. And so you're a tiny population. I mean, I look at the scale of the projects I've looked at are way bigger than what Armenia would use. And those can just be rolled out. The money is easily available. The battery technology is now available and getting cheaper. But the second point, construction. Now, construction, I would suggest you look at, the great thing about Australia is we have the Green Building Council. It is all the biggest construction companies, the biggest developers. They come together to share information on how we can reduce the environmental impact of the big buildings. So every office building, every huge block, any big tower that gets built, the housing estates that get built can be measured for their impact of the embodied energy used to make the concrete or the steel or any other materials. The great thing is there is a big focus in all sectors in construction on how can we change the formula of the way we make things to reduce the amount of energy, whether it's using renewable energy, maybe using more recycled materials, or switching materials entirely and not using concrete but using engineered timber. So we're starting to see real efforts and fantastic results in that space, not just in Australia but all around the world, where very big multi-storey buildings are being built with sustainable wood that is FSC certified, and you don't have any steel or any concrete in, and those buildings can last just as long as you would have a concrete building or a steel reinforced building. But that is part of the transition. These changes don't happen overnight, but the good news for Armenia is you're in Europe, and there's lots of European companies who are doing really good things in construction, and it's a matter, I think, of just learning from what other people have done and then gradually introduce it into Armenia in a way that it's not cost negative to the economy, but where it has benefits to the economy, and then work with the mining companies, you work with the banks, you work with the government to make sure we create the economic conditions that it actually saves money. So Armenia is less than 3 million people. If Armenia cannot get this right, with all the intellect and the science ability and the knowledge that Armenians have, I think Armenia could lead the world. Australia led the world on getting rid of incandescent globes. So my challenge to Armenia is become one of the first countries to go 100% renewable. You're a very small country. It's good for defense, it will protect the country, and it will also lead as an example to the rest of the world. And whether it's on energy or construction, there's no reason why Armenia cannot lead. Thank you. Ես ճիշտ ասած ավելի շատ ռեպլիկի կարիքով ոչ հարցի, այստեղ ես կարծում մենք ոլորտի, ԲՍԿ ոլորտի պատասխանատուներս նաև ունենք հետևյալ պատասխանատվությունը մեսիջը ձևակերպենք այնպես, որ դա չլինի մակերեսային, այն առումով, որ
Գիտեք, շատ հաճախ ոլորտի մեջ ոլորտից շատ չհասկացող մարդկանց թվում է, որ այնքան պարզ է ամեն ինչ, այսինքն դու ուղղակի դադարում ես օգտագործել նավթ, սկսում ես օգտագործել արևային պանելներ, կամ այստեղ տեսակետ հնչեց, որ եկեք 10 տարով արգել ենք հանքարդյունաբերությունը, եւ շատերը չեն պատկերացնում, որ օրինակ հանքարդյունաբերությունը ոչ միայն հնարավոր չի արգելել, այլև պետք չի, որովհետեւ առանց դրա ուղղակի հնարավոր չէ տրանզիցիան, այսինքն ուղղակի նյութեր չեն լինի, որից կպատրաստենք արևային պանելները, քամու տուրբինները եւ այլն։ Եվ նաեւ ընդհանրապես այս ոլորտը շատ հեշտ չի եւ կարծում եմ պարոն Դինկը համաձայնի, որ կարևոր է որ մարդիկ ունենան համապարփակ պատկերացում, որ նույնիսկ արևային պանելը ենթադրում է որոշակի բնապահպանական ոտնահետք, այսինքն դա ենթադրում է ազդեցություն կենսաբազմազանության վրա, որը պետք է կառավարվի, դա ենթադրում է հետո այդ արևային պանելների ուտիլիզացիայի խնդիրը, որը էլի խնդիր է բնապահպանական եւ հազար ու մի խնդիր, այսինքն այս ոլորտը մի ամբողջական կոմպլեքս ոլորտ է, որի պետք է ամբողջական կոմպլեքս տեսանկյունից նայել։ Կարծում եմ շատ լավ ռեպլիկ էր եւ այս ռեպլիկով էլ մենք կավարտենք եւ գաղափարը այս կոնֆերանսի հենց դա էր, որ մենք ունենանք մի հարթակ, որտեղ մենք պարբերաբար եւ հետեւողականորեն կկարողանանք այս հարցերը քննարկել եւ ինչպես ասացի, ամբիցիան եւ նպատակն է այս կոնֆերանսը դարձնել ամենամյա եւ կարծում եմ, որ առաջին կոնֆերանսը, որը մենք այսօր ունեցանք, վատը չէր, եթե հաշվի առնենք, որ ընդամենը 2 ամսում է պատրաստվել 0-ից մինչև այս պահը։ Ես շնորհակալ եմ դարձյալ մեր բոլոր աջակիցներին, մեր մոդերատորին, մեր պանելային քննարկումների մասնակիցներին եւ մենք իսկապես շատ շնորհակալ կլինենք նաեւ feedback ստանալ թե մեր մասնակիցներից, թե մեր հյուրերից, որովհետև վերլուծելով այդ տեղեկատվությունը, ձեր կարծիքները մենք վստահաբար կկարողանանք հաջորդ տարի ավելի լավ եւ ավելի հետաքրքիր կոնֆերանս ունենալ։ Շատ շնորհակալ եմ։